Վերցված էր գրած էր Զանգեզուր եւ վերցված էր կարմիր գույնով։ Այսինքն նրանք երբեք չեն հրաժարվելու այս գաղափարից։ Հետո՞ր խնդիրը կան մնանում, արդյոք դիլիմիտացիա, դեմարկացիա, այդ միջազգայինորեն ընդունված գործընթացները հնարավորություն տալիս է գոնը մեզ զերծ պահել հնարավոր բացական զարգացումներից։ Ես կարծում եմ այս փաստաթղթի մեջ պարոն Օրանյան արժի ավելացնել մի շատ էական հղում, որը Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպությունը 2017 թվականի դեկտեմբերին ընդունել է փաստաթուղթ պետական սահմանի սահմանազատում և սահմանագծում հրատապ հարցեր և լուծումներ։ Այդ փաստաթուղթը անկյունաքարային է Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության շրջանակներում պետությունների միջև սահմանային խնդիրները լուծելու։ Եվ այնտեղ շատ էական սկզբունքներ են ամրագրված, ընդ որում սկզբունքներ, որոնց շուրջ պետք է կողմերը գան ընդհանուր հայտարարի, միջև անդրադառնան քարտեզներին կամ տեղանուններին և այլն և այլն։ Շատ լուրջ սկզբունքներ։ Օրինակ սկզբունքներից մեկը, որ այսօր շատ տարածված է սահող սրտի միջազգային պրակտիկայում, դա հռոմեական իրավունքից եկող սկզբունքն է, որ «Чем владеете, тем и владеете»։ Ինչ տնորինում ես, այն էլ տնորինում ես, հիմա Ադրբեջանը դա է անում, ինչ ձեռը գցեց, օգտակար է, բայց նա հասկանում է ինչ անում, նա հասկանում է, որ ձեռք է բերում այն ռազմավարական բարձունքները, որոնցով վաղը չեմ ասել նույնիսկ դեմարկացիայի պայմաններում, ամբողջ հարավային հատված Հայաստանի հայտնվելու է սպառնալիքների տակ, բայց հենց այդ նույն փաստաթուղթը արձանագրում է մի շատ կարևոր հանգամանք, երկու հակակցրող սկզբունք, երեք նույնիսկ, առաջինը, որ այդ ինչ որ տիրում ես, տնորինում ես, այն էլ տնորինում ես, այդ սկզբունքը առաջինը չի նշանակում, որ այն կարելի է նույնականացնել տարածքային ամբողջակության սկզբունքի հետ։ Սա շատ էական է, ընդ որում այս թեզը ամրագրվել է 1992 թվականին միջազգային դատարանի կողմից Սալվադորի և Հոնդուրասի վեճի կապակցությամբ։ Այսինքն նույնիսկ եթե այն ինչ ունես քոնն է, այդ սկզբունքը երբեք չի նշանակում, որ դա կամ ստվերում է, կամ փոխարինում է, կամ նույնական է տարածքային ամբողջականության թեզի հետ։ Եվ երկրորդը նույնպես շատ էական նշանակություն ունեցող, որ սահմանը սահմանազատման արդյունքում չի կարող դառնալ սպառնալիքների և անկայունության աղբյուր։ Հետաբար մեր խնդիրը նախ և առաջ, եթե կանգնած ենք այս իրողության առջև, պահանջել կառավարությունից այս սկզբունքների շուրջ բանակցություններով գալ ընդհանուր հայտարարի։ Եթե նրանք չեն ընդունում այս կնգներից որոց է մեկը, բանակցային, ուրեմն ոչ մի բան չի կարող ընդ, ուրեմն չի կարելի գնալ այս ճանապարհով, դա լինելու է կործանարար մեզ համար։ Սա շատ էական է, ես խնդրում եմ, ես կարծում եմ, որ սա հենց Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության այս փաստաթուղթը ռեալ հնարավորություն է տալիս, մենք գնանք այս ճանապարհով, հաջորդը, նույն այդ փաստաթղթում, ավարտում եմ, նույն այդ փաստաթղթում, շատ հստակ սևով սպիտակի վրա գրած է, որ սահմանի այդ գործընթացը, սահմանի մշակման գործընթացը, կարծեմ դուք ձեր խոսքում դրան անդրադարձեք, պարոն Նահանգյան, չի կարող վտանգել սահմանամերձ բնակավայրերի, բնակիչների ապրելու կատարական կենսական պայմանները։ Իդեպ ես պետք է ասեմ, որ մեր մարդու իրավունքների պաշտպանը, Թաթոյանը, այս հարցադրումները շատ ճիշտ ուղղությամբ դնում է, որտեղ դրանք առանցքային են միջազգային հանրության համար։ Ավարտելով խոսքս, ես ուղղակի էլի բանունի ասելի, բայց ժամանակը չի երիկում, չի բավականացնում, ես կարծում եմ, որ մեր նպատակը այս փաստաթղթը հարստացնել նման հարցադրումներով և ձևավորել այո պահանջ։ Հասարակությունը պետք է օրվա իշխանությունից դա պահանջի։ Գնում ամսի 26-ին չեմ անում ինչա քննարկելու, մենք ասենք այդ քննարկման արդյունքը այս պահանջներին պետք է բավարարի, ուրիշ որևէ պահանջ մենք կամ արդյունքներ չենք կարող ընդունել։ Ըստ իս այս նախաձեռնությունը միամայնքամայն օգտակար է, ես կարծում եմ, որ այն կարող է դառնալ նույնիսկ բեկումնային։ Եվ վերջին միտքս, այն նախաձեռնությունը, որ հիմա մենք տեսնում ենք հրապարակում, ես նկատում մեր գործընկերների Կարին Տոնոյան, Արա Զորաբյան և ես գտնում եմ, որ այդ նախաձեռնությունը այսօր պետք է ամբողջ հայության և Հայաստանի ազգաբնակության աջակցություն ստանա։ Ես գտնում եմ, որ դա ճիշտ նախաձեռնություն է և բոլորս պետք է սատար կանգնենք այդ նախաձեռնությանը, այդ գործընթացը ապագա ունի և դա պայմանավորված է մեր մասնակցությամբ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Արսունյան, բոլոր առաջարկությունների համար վերջում նաև կառաջարկենք, ժամանակ էլ կտրվի, որպես առաջարկություններ ներկայացվի և բարելավվի այս հայտարարությունները։ Արա Հակոբյան, նախապատրաստվի Սարգիս Կարապետյանը։
Հարգելի գործընկերներ, մենք հայտնվել ենք նոր իրողության մեջ։ Մենք պետք է կարողանանք առերեսվել այդ իրողության հետ և ճանաչել այն։ Այս իրողության հիմքերը դրվել են դեռևս 94-95 թվականներին, երբ ձևավորվեց հակահայկական իշխանական համակարգը։ Իրողությամբ համակարգը հակապետական էր և ապազգային, և այն տիրում է Հայաստանը առ այսօր։ Այդ համակարգը տասնամյակներ շարունակ մսխել է այն պաշարները և ձեռբերումները, որ հայությունը կուտակել և կերտել է իր ռազմական և պետականաշինության փայլուն հաղթանակներով։ Եվ այսօր մենք ունենք իրողություն, որտեղ Հայաստանը փաստորեն որպես պետություն չի գործում։ Պետականությունը և ինքնիշխանությունը կործանված են։ Միջազգային սուբյեկտությունը կորսված է։ Պատերազմում կրել ենք ծանր պարտություն։ Թշնամու տնօրինման տակ է անցել Արցախի գերակշիռ մասը, իսկ մնացածը վերահսկում է ռուսական կողմը։ Շարունակվում է պետական Հայաստանի Հանրապետության պետական և ազգային տարածքների հանձնումը Թշնամուն։ Մեր մասին և մեր շուրջը որոշումներ են ընդունվում տարբեր երկրների կողմից, և մենք դրանք վերցնում ենք ի գիտություն և ի կատարում են։ Փաստորեն այն ձևաչափը, որը ձևավորվել էր և որում գոյություն ուներ Հայաստանի Հանրապետությունը, տապալվել է։ 30 տարվա այդ ձևաչափը տապալվել է, և սա այն իրողությունը, որի հետ մենք պետք է կարողանանք առերեսվել և ճանաչել այդ իրողությունը։ Որն է լուծումը։ Լուծումը նոր պետություն ձևավորելն է, նոր պետություն, նոր սկզբունքներով, ազգայնական իշխանությամբ, ազգային պետություն։ Հիմա անցնենք սահմանազատման և սահմանագծման հարցերին։ 88-ի շարժումը իր էությամբ ազգային ազատագրական սկզբում ընդհանում էր, ինչպես բոլորը կամ շատերը հիշում եք, միացման կարգախոսով, որը հետո դարձավ պայքար ինքնորոշման համար։ Հետո հաղթանակած հայկական կողմը շարժվեց ազատագրված տարածքները Ղարաբաղի կարգավիճակի, ինքնորոշման իրավունքի համար վերադարձնելու ճանապարով, բանակցային ճանապարով։ Արդեն այս իշխանական խումբը կազմակերպված պարտությամբ մեր ազգային և պետական տարածքները հանձնեց Թշնամուն։ Այսպիսով բանակցային գործընթացում Արցախյան խնդրի հանգուցալուծման համատեքստում չի բարձրացվել առաջին Հանրապետության բռնազավթման և բռնակոչման խնդիրը, անհրադարձ չի կատարվել Կարսի ապօրինի պայմանագրին և դրանով ուրվագծված սովետական, վարչական և արտաքին սահմաններին։ Եվ այժմ նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի կապիտուլացիան փաստաթղթերով փաստորեն համաձայնացուն է տրվում այդ ապօրինի սահմաններով սահմանագծում և սահմանազատում իրականացնել։ Դա նշանակում է Կարսի և նաև Մոսկվայի 100 տարի առաջ կնքված ապօրինի պայմանագրերի օրինականացում, և դա նշանակում է, որ մենք հրաժարվում ենք հայրենազրկման և նաև հայոց ցեղասպանության հետևանքների վերացման հնարավորությունից։ Մենք հրաժարվում ենք մեր ազգային և պետական տարածքներից։ Անդրադառնալ եմ ուզում նաև ներկայացված փաստաթղթի առանձին դրույթներին, և ուզում եմ ասել հետևյալը, որ հաշվի առնելով այն բախտորոշ իրավիճակը, որում մենք այսօր բոլորս գտնվում ենք, կարծում եմ ուղիղ և շիտակ դրույթներ և դրսևորումները պետք է ներառել ցանկացած փաստաթղթում, առավելևս այն փաստաթղթում, որը քննարկվում է ազգային ժողովում։ Առաջինը, պետք է խոսել նրա մասին, որ ոչ թե ինչ-որ մեկը
իրավասուտ չի ներկայացնել Հայաստանը եւ խախտել տարբեր սահմանադրական նորմեր։ Այո, դա այդպես է, բայց դա չի առաջինը։ Առաջինը նա է, որ երրակոմ փաստաթղթերը, որոնք ստորագրվել են, նրանք առ ոչինչ են միջազգային իրավունքի տեսակետից։ Առ ոչինչ։ Եվ կատարման ենթակա չեն Հայաստանի Հանրապետության համար։ Սա է, որ առաջին հերթին պետք է արձանագրել։ Երկրորդը, պետք է անդրադարձ կատարվի, որ խոսվես դրա մասին, որ Մինսկի ձևաչափը փաստորեն այսօր չի գործում։ Իսկ ինչի չի գործում, որովհետև խնդրում եմ ամփոփել։ Հա, հեսա ավարտեմ։ Իսկ ինչի չի գործում, որովհետև այն օրակարգը եւ այն մանդատը, որը ուներ Մինսկի ձևաչափը, Մինսկի համանախագահների ձևաչափը, այսօր փաստացի առօրեական չի։ Եվ պետք է ոչ թե մտածել նրա մասին, որ 3+3 կամ որևէ այլ ձևաչափեր, կեղծ ձևաչափեր ձևավորել, այլ պետք է մտածել նրա մասին, որ Մինսկի համանախագահների ձևաչափին տալ նոր լիազորություններ, նոր մանդատ եւ նոր օրակարգ, որը կարողանա միջազգային իրավունքի եւ լիազորությունների շրջանակում քննարկել հայ-ադրբեջանա-թուրքական արդեն առաջացած խնդիրները։ Եվ վերջում ուզում եմ առանձնանալ պահանջ ջումենք հատվածին։ Անկեղծ ասած, տարօրինակ կլինի, որ գործող իշխանական համակարգը որևէ պահանջի լուրջ անհրադառնա կամ փորձի այդ պահանջները կատարել, եթե նրանք չեն համապատասխանում բոլոր այն մոտեցումներին, որ իրենք արտահայտել են, եւ բոլոր այն գործունեությանը, որ իրենք այսօր իրականացնում են Հայաստանում։ Դա մի անգամ չի, որ մենք տեսել ենք։ Եվ ես կարծում եմ, որ պահանջում մասում մենակ մի պահանջ, ընդամենը մի պահանջ կարա լինի, որ այս փաստաթղթում պետք է ներառված լինի։ Պահանջ Նիկոլ Փաշինյանի եւ իր իշխանախմբի հրաժարականի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Սարգիս Կարապետյան, նախապատվաստվի Աշոտ Մելքոնյան։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, նախ թույլ տվեք Հայկական Դաշնակցության Հայաստան Երևանի քաղաքային կոմիտեի անունից շնորհակալություն հայտնել Հայաստան Դաշինքին այս լսումները կազմակերպելու համար, որը առիթ է ընձեռնում տարբեր հասարակական և քաղաքական կազմակերպություններին ներկայացնելու իրենց մտածումները սահմանազատման և սահմանագծման մասին, որոնք փորձում են Հայաստանին պարտադրել թուրք-ադրբեջանական տանդեմը և այսօրվա մեր իշխանությունները։ Ավելի քան 100 տարի առաջ Հայ Հեղափոխական Դաշնակցության հիմնադիրներից Քրիստափոր Միքայելյանն ասել է. «Պատրել է հարկավոր քարտեզների վրայից այս կամ այն բռնապետների կամակայությամբ գծված բոլոր քարտեզները, բոլոր սահմանները»։ Սահմանազատումն ու սահմանագծումը դա հարևան երկու պետությունների միջև ընթացող գործընթաց է։ Այո, կարելի է սահմանազատում և սահմանագծում անել բոլոր այն հարևան երկրների հետ, որոնք քաղաքակիրթ են, որոնք հարգում են հարևան ժողովրդի ինքնիշխանությունը, ազգային, մշակութային և կրոնական պատկանելությունները։ Սակայն այս պարագայում ինձ սահմանազատման և սահմանագծման մասին է խոսքը, եթե կողմերից մեկը թուրք է։ Թուրք, որի գոյության իմաստը հայն ու Հայաստանը բնաջնջելն է, Հայաստանը բռնազավթելն է իր պանթուրքական ծրագրերի իրականացման համար։ Ծրագրեր, որոնք կյանքի կոչելու համար թուրքը չավարանեց ցեղասպանության ենթարկել 1.5 միլիոն հայի, տեղահանել նույնքանին, բռնազավթել այդ օրերի Հայաստանի մի մասը և ուժի կիրառմամբ մեր ժել Սևրի դաշնագրով կայացած սահմանազատումը։ Ինչ սահմանազատման և սահմանագծման մասին է խոսքը, երբ տակավին հստակ չէ Արցախ աշխարհի կարգավիճակը, երբ օկուպացված են Շուշին և Ադրութը։ Սիրելի հայրենակիցներ, Արցախի մի մասը թուրքին նվիրած կառավարությունը, թուրքական զորքերը հայկական համայնքների դարպասներին հարցրած իշխանությունը այսօր խոսում է խաղաղության դարաշրջանի և սահմանազատման մասին։ Մեկ տարուց ավել անցել հայերիս համար խայտառակ պայմանագրի ստորագրումից, որը այսպես ասած իր հետ պետք է բերեր խաղաղություն և անվտանգություն,
Բայց պատմությունը նորից եկավ ապացուցելու, որ Թուրքը թքած ունի յուրաքանչյուր տեսակի պայմանագրի վրա։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո պատերազմական գործողությունների իբր թե դաթարից մինչ օրս խաղաղության եւ ապագա բերող կառավարության անհերապես քայլերի պատճառով Հայաստանն իր ինքնիշխան տարածքից կորցրել է 42 քառակուսի կիլոմետր տարածք, ունեցել ենք մի քանի տասնյակ զոհեր եւ մի քանի տասնյակ գերիներ, որոնցից որոշները երևի թե հավատում էին ոմանց ապագային եւ Թուրքիի խաղաղության խոստումներին։ Եվ այսքանից հետո հավատալ, որ թուրքերի հետ կարելի է պայմանավորվել, ուղղակի կամ միամտություն է, կամ դավաճանություն։ Օգտվելով առիթից ցանկանում եմ դիմել երևանցիներին։ Սիրելի երևանցիներ, հրեշանիկոլական քարոշչությունը, ըստ որի տանկ հողերը խաղաղ կապրենք, արդեն իրագործվեց ոմանց կողմից, բայց չբերեց ոչ խաղաղություն, ոչ անվտանգություն։ Հակառակը թուրքին մոտեցրեց Երևանի մատույցներին։ Այսօր արդեն վտանգված են ոչ թե Սյունիքի կամ Վարդենիսի համայնքները, այսօր արդեն վտանգված է Նոր Նորքը, Ավանը, Քանաքեր Զեյթունը, Արաբկիրը, Դավթաշենն ու Աչափնյակը, Էրեբունին եւ Կենտրոնը։ Եվ ամենօրյա մեր անտարբերության պատճառով թուրքը ավելի է մոտենում Երևանին։ Քարզի դրքացած հայերը բացեցին դեպի Երևան ճանապարհը, իսկ շուտով կարող են բացել կամ տարբեր ձևերով բացում են արդեն Երևանի դարպասները։ Սթափվեք, սիրելի երևանցիներ, սթափվեք, քանի ուշ չի, քանի չեք դիմավորել եւ մարտի բռնվել Թուրքիի հետ ձեր իսկ տան մեջ։ Եվ հիշեք, թուրքը հասկանում է միայն ուժի լեզուն։ Դա փաստել է մեր պատմությունը, ինչպես կասեր Նիկոլ Դումանը, թե թշնամուն եւ թե բարեկամին, հարգանքի ու պատկառանքի պարտադրողը, դա տակավին ուժն է։ Իսկ ինչ վերաբերվում է կերս խաղաղությանը, որը փորձում են հրամցնել մեզ այսօր, ապա կասեմ հետեւյալը։ Հավատացեք, հայրենիքի պաշտպանության համար զինվորագրված կամավորից շատ խաղաղություն ցանկացող թող ոչ ոք չլինի, քանզի այդ կամավորը լավ գիտի հայրենիքի սահմանի պաշտպանության գինը եւ ասում է նա իր երթման մեջ, եթե հարկ լինի, նաեւ կյանքից գնով։ Արյունարբու ալիևների դեմ 100 տարուց ավել այ արդեն որ կռիվ են տալիս մեր ընկերները, վկա մեր հարյուրավոր նահատակները։ Բայց մեր համար ամենից տանկ հայրենիքն է, հայրենիք իր ամբողջական սահմաններով, ու պատրելու են Ալիևայի ղրդուղական բռնապետների եւ նրանց թրքացած հայ գործընկերների կամակայությամբ գծած բոլոր քարտեզները։ Շնորհակալություն, ես արտիստ։ Պարոն Մելքոնյան, համեցեք, նախապատրաստվի Անժելա Էլիբեկովա։ Հարգելի հայրենակիցներ, ես մի փոքր այլ հարցի մասին պետք է խոսեմ։ Ուրեմն, մեկ տարի առաջ, երբ որ այդ չարաբաստիկ հայտարարությունը արվեց, դա ոչ պայմանագիր է, ոչ իրավական փաստաթուղթ, նոյեմբերի 9-ի կամ 10-ի, ոչ մեկիս համար էլ դա ընդունելի փաստաթուղթ չէր, առավելևս որ կրկնում եմ, անօրինական է։ Այդ փաստաթղթով հստակ երևում է, որ մի կողմը իր կամքն է թելադրել մյուս կողմին, այդ մյուս կողմը բացարձակապես մասնակցություն չի ունեցել այդ փաստաթղթի կազմմանը։ Եվ սա իմ կարծիքով կարծես թե մի Բաթումի պայմանագրի մի այլ տարբերակն էր, բայց այն տարբերությամբ, որ այնտեղ գոնե աշխատանք տարվել էր դրա վրա։ Ինչ եմ ես առաջարկում։ Ուրեմն, անկարելի ոչինչ չկա, մեզ թվում է, թե մենք լրիվ փակուղու մեջ ենք և լուծումներ այս պարագայում չկան։ Եթե կյանքի կոչվեն դելիմիտացիայի, դեմարկացիայի խնդիրները, իմ խորին համոզմամբ, եթե հայկական կողմը կամք դրսևորեց, տասնամյակների խնդիր է սա, որտեվ դելիմիտացիան նշանակում է փաստաթղթային հիմք, դեմարկացիան նշանակում է այն փայտիկներից խրելով գնալ եւ որոշել ամեն ինչ, իսկ ադրբեջանցու հետ այսօր ագրեսիվ, դա բացառված է։ Ինչ վերաբերում է քարտեզներին, այս կապակցությամբ մենք մեր հնարավորության սահմաններում, որպես Գիտությունների Ակադեմիայի Պատմության ինստիտուտ, մեր քարտեզներն ենք տրամադրել, մեր մասնակցությունն ենք ունեցել արտգործ նախարարությունը մի քանի անգամ տեղ ունեցած քննարկումներին։ Առաջին անգամ ես մի տարբերակ եմ բացահայտելու, որը որ պետք է հանրային մակարդակով, պետական մակարդակով մենք մտցնենք օրակարգ մեր հարևանների հետ հարաբերությունների եւ այդ դելիմիտացիայի եւ դեմարկացիայի խնդիրը կյանքի կոչելու եւ ամենակարևորը այսպես կոչված ապաշրջափակման խնդիրը լուծելու համար։ Ապաշրջափակումը նոյեմբերի 9-ի փաստաթղթով նշանակում է միակողմանի
ադրբեջանական թուրքական կողմի համար ձեռնտու տարբերակ, որովհետև եթե Հայաստանի տարածքով անցնող այսպես կոչված կոմունիկացիաները, որի մասին ես շատ եմ խոսել, հոգնակիով է գրված, Ադրբեջանի հնարավորություն է տալիս խոսելու երկու ճանապարհի մասին, այսինքն առնվազն երկու ճանապարհի, այսինքն մեկը 42 կիլոմետրանոց Մեղրիի մասին է, մյուսը ինչպես երևում է եկել թարել են այս Սև լճի հատվածում եւ անգեղակոթով դուս են ուզում գալ դեպի Նախճեվան։ Հիմա ի պատասխան որի մենք ունենք տարբերակ 1921 թվականի Մոսկվայի հերթական, այսպես ասեմ, չարաբաստիկ պայմանագրի երրորդ կետի երկրորդ մասով, որի վրա քիչ մարդ է ուշադրություն դարձրել, նախատեսվում էր, որ հայ, թուրք, ռուս եւ ադրբեջանցի հանձնաժողովի, ուրեմն մասնակցությամբ պետք է ճշգրտում կատարվի Նախճեվանի, որը որ երրորդ կետով անցնում էր Ադրբեջանին, հյուսիսային հատվածում այս Սադարակի մասում։ Սադարակի գավառակը դա Երևանի նահանգի, Երևանի գավառի մասն է կազմել միշտ, եւ այս հատվածը պետք էր կտրել, որպեսզի այն ելուստը, որ առաջացել էր Սուրմալուի գավառը նվիրաբերելով Թուրքիային, այս նեղ հատվածով ընդամենը մոտապես 25 կիլոմետրով պետք էր դուրս գալ դեպի Նախճեվան։ 100 տարի առաջ արդեն թուրքերը մտածում էին, թե ինչ պետք է արվի մի օր Ադրբեջանի անկախանալու դեպքում, եւ դա տեղի ունեցավ, եւ սա արդեն այս կոչվում է կյանքի ճանապարհ Ադրբեջանի Նախճեվանցիների համար, այդպես էլ կոչում են նաեւ այստեղ գոյություն ունեցող այդ կամուրջը, որը որ Սուրմալուի գավառը կապում է Նախճեվանի հետ։ Եվ հիմա գիտեք, այս հատվածը մեզնից փոկելով նրանք ամբողջապես հարավից կկտրեն Սյունիքը, իսկ կենտրոնից էլ արդեն անգեղակոթով անջատելով մենք վերջացավ արդեն այս մեր պետականությունը կզրոյանա 100%-ով։ Ինչ եմ առաջարկում ես, երրորդն էլ են առաջարկում, այո, գիտեմ, Ջերմուկի հատվածում էլ կարծեմ կա այդպիսի բան, չգիտեմ, հնձորես կորից, շատ լավ, հիմա տեսեք ինչ խնդիր կա։ Շատ մարդկանց մտքով չի անցել, որ այս ելուստը, որ գոյություն ունի, Հայաստանի Հանրապետությունից Իրանի Իսլամական Հանրապետությանը բաժանում է ընդամենը 2.5 կիլոմետրով։ Ահա այս հատվածում այստեղ գտնվում է Կարասու լճակը, որից սկիզբ է առնում Համանուն գետակը եւ գալիս է այսա Իրանա-Թուրքական այսօրվա սահմանն է։ Այստեղ գոյություն ունի Մաքսատուն Թուրքիայի եւ Իրանի միջև։ Մեկ գործել է, մեկ չի գործել։ Ուրեմն այստեղ հայկական Նոյակերտ գյուղի դիմաց սահմանը մինչև Պարսկաստան այս ելուստը 3 կիլոմետր է։ Կենտրոնական մասում Արարատ բնակավայրից դեպի Քուխ կոչվող բնակավայր Իրանի, ուրեմն 2.5 կիլոմետր է, ամենանեղ հատվածում 1 կիլոմետր 800 մետր է, դա էլ Արմաշի լճերի հատվածն է։ Այսինքն դա նշանակում է, որ եթե ճանապարհները իբր պիտի ապաշրջափակվեն, ես չգիտեմ դա ապաշրջափակվեն թե չէ, հայկական կողմը համառորեն պետք է առաջարկի հետևյալ ծրագիրը։ Ուրեմն ամենահարմար հատվածը թեպետ, ուրեմն այստեղ ամենալայնն է 3 կիլոմետր, Նոյակերտ գյուղի դիմաց, այստեղ մի հատ մեզ համար ոչ հաճելի Կարաբեքիշ անունով բնակավայր կա այս ելուստի մեջ, և Քուխ բնակավայրը, որը որ իրանական Մաքսատունն է։ Ուրեմն կամ առայժմ կամուրջ կառուցելով Արաքսի վրայով դուրս գալ այս փոքր հատվածը, Մաքսային վճարումներից հետո մտնել Իրանի տարածք, որը կնշանակի ընդամենը 15-20 րոպեում դու հայտնվում ես Իրանի տարածքում Արարատյան դաշտից, Երևանից ընդամենը 30 րոպե մեքենայով շարժվելուց հետո մտնում ես ուրեմն Շարուրի դաշտի Արաքսի աչափնյակը, այստեղ էլ արդեն մեր արդեն ավարայրի դաշտն է, պատմական արտազը, այնտեղից մտնում ես Նախճեվանի դաշտ, այսինքն ամբողջը դաշտեր է, և դուս ես գալիս դեպի Օրդուբադ, Մարանդ, չգիտես Ջուլֆա, Թեհրան եւ այլն եւ այլն։ Հիմա դուք կարող եք ասել, թե այդ դեպքում այս ճանապարհը հյուսիս հարավ կարող է մեծապես տուժել, ես համաձայն եմ, բայց սա կյանքի ճանապարհ է լինելու մեզ համար, որովհետև մինչև այս ճանապարհները Վարդենիսի, Զանգեզուրի, Բարգուշատի և Մեղրու լեռնանցների տակով կառուցելը երկար ժամանակ է պահանջվելու, որը համառորեն մինչև վեր պետք է անել, բայց մինչև այդ այս կյանքի ճանապարհը, այսինքն պետք է պահանջել Թուրքիայից այստեղ կամ էստակադայով, կամ ինչպես ժամանակին խոսում էին այս հատվածում էստակադա սարքելու մասին, այդ իրենց խնդիրն է, որ անհնարին բան է սարքելը, ուրեմն մենք կամ էստակադա ենք կառուցում, առաջին փուլում կամ կամրջով մտնում ենք, անցնում ենք Իրանի տարածք, դաշտավայրով 4 ժամ հետո հասնում ենք մենք մինչև Թավրիզ ու Թեհրան։
Հիմա դուք ասեք Թուրքիան սրան դեմ է լինելու ասելով թե ինչ կապ ունեմ ես այս խնդրի հետ։ Այո, կապ ունի, բայց ինչու ես քիթդ խոթել 3+3 այսպես կոչված հարթակի մեջ, երբ որ դու կապ ունես եւ տարածաշրջանում քո ներկայությունն ես ապահովում։ Ընդունենք Թուրքիան դա մերժեց, ովքեր են կողմ լինելու։ Միանշանակ Իրանը, որովհետեւ պարսկական կողմի համար շատ ձեռնտու է ոչ թե այս ոլորաններով իրենց ֆուրերով պատտվել եւ գալ հասնել Երևան, այլ ուղակի այս ճանապարհը, որը ես 2011 թվականին պարոն Մինասյանի հետ անցել եմ, եկել ենք հասել ենք ինչ-որ փոքր Արարատի տակ, լրիվ դաշտավայր է, բացի այս մի փոքրիկ Օրդուբադի հատվածից, մնացածը լրիվ դաշտավայր է եւ լավ ճանապարհ է կառուցված, այսինքն Իրանի համար ձեռնտու է ֆուրերը գան այստեղ, այստեղից անցնեն Հայաստանի Հանրապետության տարածք, ուրեմն բանի, Արարատյան դաշտ մտնեն միանգամից։ Թուրքիան ասենք ընդունենք մերժեց։ Վաղը մյուս օրը ճանապարհները եթե բացվեն, այդ նույն Թուրքիան պարզե, որ բանի Արարատյան դաշտի մյուս հատվածում Մարգարայի կամրջով պիտի որ մեզ ճանապարհ տա, եթե այդպես ապաշրջակը։ Միևնույն է, մեր մեքենաները մտնելով այսպես Խարաբաբազարի լեռնանցքից անցնելու են, մակույով դուս են գալու նորից Իրան։ Այսպես թե այնպես իր համար ձեռնտու է փոքրիկ մի կտոր տրամադրել մեզ, նույն մաքսային գումարները վերցնել, քան թե ճանապարհները խճուղող հայկական ֆուրերը պատտվեն բավական երկար դուս կան Իրանի տարածք։ Ուրեմն Թուրքիան ընդունենք մերժեց, Թուրքիան մերժեց, ուրեմն խնդիրը Ադրբեջանի հետ ունենք։ Ուրեմն մենք մտնում ենք այստեղից Սադարակ, գիտեք Ալիևի հոր անունով այստեղ բնակավայր է կառուցվել, որը կոչվում է Հեյդարաբադ։ Հեյդարաբադից գալիս ես այստեղ ուրեմն Դեհար եւ կոչվող Վելիդախ գագաթները կա, գայլի դրունք իրականում այստեղ է, ոչ թե այստեղ հայ Նախճևանյան սահմանին, այստեղից շրջանցելով Կարասու գետի այս վտակը, որը թափվում է Արաքսի մեջ, շրջանցում ես տարածքը, մտնում ես նորից Իրանի տարածք, այսինքն մենք Իրանից բանից Ադրբեջանից պահանջում ենք 8 կիլոմետր ճանապարհ մտնելու իր տարածք, գուցե ռուսների մասնակցությամբ որպես անվտանգության երաշխիք, հետո նոր մտնում ես Իրանի տարածք։ Եթե ինքը նույնը անում է ուրիշտեղ, այստեղ պետք է անցնի ռուսների միջամտությամբ այս երկու հատվածում, ուրեմն նույնը կարելի անել այստեղ։ Ուրեմն այս հատվածում 42 կիլոմետր, ոլորաններով եթե անգեղակոթով աշխմենք եւս 40-45 կիլոմետր, Ադրբեջանը մեզնից ուզում է առնվազն 80 կիլոմետր տարածք։ Հիմա դրա անունը կդնեք միջանց, կդնեք թե ինչ, համենայն դեպս հատուկ կարգավիճակ ունեցող ճանապարհ է, որովհետեւ հսկվելու է ռուսների կողմից, իսկ մեր ճանապարհները, որ մեկը Իջևանով պիտի գնա, չգիտեմ, հասնի երկաթուղով Հյուսային Կովկաս, ասենք Դերբենդ, ոչ մեկը չի իրաշխավորելու նրա անվտանգությունը։ Ուրեմն իմ առաջարկի իմաստը հետևյալն է։ Ես արդեն բավական մանրամասնորեն գրել եմ քարտեզներով այս առաջարկությունները, ներկայացրել եմ իշխանություններին, տարբեր ինստանցիաների, որպեսզի այս խնդիրը առաջ մղեն, եւ կարծում եմ, որ սա հանրային պահանջ պետք է լինի։ Այսինքն, եթե դուք մեզ չեք տրամադրում կամ այստեղ Սուրմալուի գավառով 3 կիլոմետրանոց ելուստը, որը կարող է լինել նաեւ թունել, ուղակի մտնել 3 կիլոմետրանոց, 200-ից 300 միլիոն դոլարի մասին է խոսքը, եւ դուս կա Իրանի տարածք մաքսային վճարները Թուրքիային անելով, եթե չէ, ուրեմն մտնում ենք Սադարակի տարածք, այնտեղից ենք մտնում, այս ելուստը շրջանցելով մտնում ենք Իրանի տարածք, դա կնշանակի, որ 80 կիլոմետրի դիմաց մենք պետք է պահանջենք ընդամենը 8 կիլոմետր։ Ուրեմն եթե Ադրբեջանը չի գնալու դրան, Թուրքիան չի գնալու դրան, ինչպես ասում են բարևը, այնպես էլ պատասխանը ռուսերեն դրակա, ուրեմն ես այն կարծիքին եմ, որ անելանելի վիճակ չկա, կա ուղղակի պետք է մտածել եւ սա կյանքի կոչել։ Ինչ վերաբերում է այս լիմիտացիային եւ դեմարկացիային, համենայն դեպս որպես պատմական աշխարհագրության մասնագետ ես հավատացնում եմ, որ դա արտակարգ բարդ դժվարին խնդիր է, որտեղ ոչ մի 200 հազարանոց նույնիսկ տոպոգրաֆիական քարտեզի վրա չի նշված, թե այս աղբյուրն իմն է, այս թուփը քոնն է, սա լինելու է փոխադարձ համաձայնության պայմաններում։ Ադրբեջանցու հետ այսօր նման սահմանազատում Անկարայի է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Մելքոնյան, հետաքրքիր ելույթի համար։ Խնդրեմ Անժելա Լիբոկով։ Հաջորդը պատրաստվի Ժասմին Ղևոնդյան։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ես կարծում եմ այստեղ ինձանից առաջ եւ ինձանից հետո դեռ
բավականին հանգամանալից կներկայացնեն այդ իրավական, դիվանագիտական, քաղաքական, անվտանգային եւ այլ խնդիրները, որոնք այսօր որոնց հետ մենք այսօր առնչվում ենք, հա, ես պարզապես իշխանական աթոռները իրենց մարմիններով ծանրացրած արարածներին մի հատ հարց եմ ուզում տալ։ Դուք հոգեբանորեն առողջ եք առհասարակ, որովհետև երբ որ դուք ասում եք պետք է գնալ Ադրբեջան և Թուրքիային հարցնել, արդյոք իրենք ուզում են մեզ ցեղասպանեն և արդյոք իրենք ուզում են, որ մենք գոյություն չունենանք, ես ուզում եմ հարցնեմ, էլի ձեզ մի տարի առաջ որ պահը պարզ չէր, այսինքն ինչը մութ մնաց, երբ որ Թուրքիան ադրբեջանական բանակին էր աջակցում, երբ որ վարձկաններ էին բերում լցնում առաջնագից, երբ որ բայրակտարներով մեր տղաներին էին սպանում, այդտեղ որ պահը մութ մնաց, որ դուք չհասկացաք, որ իրանք այո ուզում են, որ մենք վերանանք այս տարածաշրջանից, իրենք դա չեն էլ թաքցնում, ի դեպ ուղղակի պետք է հետևել իրենց հայտարարություններին, այդ թվում նաև պաշտոնական, ասում եք 41 կիլոմետր եկել են, մտել են, պետք է մեր միջազգային բոլոր կառույցներին դիմենք, այս կես տարի ինչ էիք անում, ուր էիք, այսինքն բացի, չգիտեմ, Facebook-ում comment գրող ամուսնացած կանանց պրոֆիլները screenshot անելուց, ինչ էիք անում, որովհետև պետքա բոլոր միջազգային կառույցների դռները արդեն ջարդեք էս ամբողջ ընթացքում, ոնց եղավ, էլի տենց կես տարի ճեմելով ոտ-ոտ եկել են, ու մենք դրա մասին նոր ենք իմանում, լավա նորագավից չեն հասել, նոր մեզ դրա մասին տեղյակ պահեին, էլի, եթե այդքան պարապ եք, չգիտեմ, գնացեք առաջնակի զինվորին օգնեք, խրամատ փորելու փորձը ունեք, ապրիլյանի վեզերաններ եք բոլորդ, երրորդ գծում խրամատ եք փորել, ճիշտ է մայիսին եք հասել ապրիլյանին, բայց ինչևէ, այստեղ հարց է առաջանում, չէ, ասենք իմ հարկերի հաշվին դուք ունեք աշխատավարձեր, պայքարավճարներ, այսօր իմացանք նաև նոր հիասքանչ ծառայողական մեքենա եւ այլն, հա, մի օգուտ կարակ տակ, գնացեք խրամատ փորեք, զինվորին օգնեք, մենք էլ իմանանք ինչ որ մեր հարկերի հաշվին լավ գործ եք անում, ասում ենք ադրբեջանցիները մտել են մեր տարածքը, մեջը սովետական քարտեզով այդ իրանցն է, ասում ես ինչ փաստաթղթի հիման վրա Իրան, մարդը առավոտը զարթնում է, գնում է իր կովը կթել ու տեսնում է իր գոմի զուգարանի արանքը ադրբեջանական պոստա դրած, ասում ես Ժորջան ինչ փաստաթղթի հիման վրա, ասում դե բանա ԱՊՀ-ն անկախանալուց տենց ճանաչել են վարչատարածքայինով 2010-ի ծերացան մասնագետները բացատրելով, որ մի ասեք այդ անհեթեթությունները, որտեղ դուք վնասում եք մեզ Հայաստանի Հանրապետության շահերին, որտեղ վաղը մյուս օր երբ որ գնում ենք բանակցելու ադրբեջանցիները բերում են, ասում են էսա ձեր պաշտոնյաները, ձեր իշխանությունները, ասում են մեր տարածքն է, ինչ եք ուզում մեզանից, այսինքն այդ տարածքները մեր իշխանությունները իրենց հորտնից են բերել, որ տենց աջ ու ձախ բաժանում են, ասում են էս ադրբեջանականա, այն ադրբեջանականա, փաստաթուղթ գոյություն չունի, բայց դրանից օգտվում է ադրբեջանական կողմը, եւ խնդրանք էլի, չգիտեմ, պահանջ, կարակ ձեր բերանները փակ պահեք, զոր տակ ձեզ ու փակ պահեք ու չխոսակ, չասեք, որ դա ադրբեջանական տարածք է, էդ էլ մի լավություն արեք, էլի մեզ բոլորը, ես մինչև հասկանանք ինչ ա լինում այս սահմանազատման պրոցեսները, մի վնասեք այս երկրի շահերին, որովհետև դուք չեք այդ հողերը առունթափելը տեղ ազատագրել, ասում ա նոյեմբերի 9-ի փաստաթղթում չկա միջանցք բար, նոյեմբերի 9-ի փաստաթղթով բոլորը բոլորի դիմաց պետք ա մեր գերիներին վերադարձնեին, հետո պարզվեց, որ ինչ-որ քարտեզներ պիտի տանք, որ վերադարձնեն, հետո պարզվեց, որ մեր գերիները ահաբեկի չեն, պիտի դատվեն, հետո պարզվեց, որ հլը պետք ա մենք էլ հասկանանք, գերի են թե գերի չեն, այսինքն ինչը հասկանաք, մի օր ասում ա ես եմ տվել Սյունիքում հետ քաշման հրամանը, մի օր ասում ա հլը պետք ա հասկանալ էդ ով ա ասել չկրակել, ու մեզ էլ ա շատ հետաքրքիր էդ ով այդ հրամանը տվել չկրակելու մեր զորքի, մեզ էլ շատ հետաքրքիր ա, ասում են ադրբեջանական կողմի հետ բանակցում ենք, խաղության դարաշրջան ենք բացում, ադրբեջանը այդ խաղության դարաշրջանը ուզում ա բացի, ադրբեջանը քաղաքացիական անձանց առևանգում ա մեքենաներով, երեխաների ավտոբուսի վրա զենք ա պահում, գյուղեր ա շրջափակում, իրանական ֆուրերի ա թալանում, ադրբեջանը տենց ա պատրաստվում ձեր խաղությանը, նոյեմբերի 9-ի փաստաթղթում չկա միջանցքի մասին խոսք, նոյեմբերի 9-ի փաստաթղթով պետք ա զորքերը կանգնեին այնտեղ, որտեղ այդ պահի դրությամբ բնագիծը կար, խենք տասնյակ կիլոմետրեր հետ քաշվել, այսինքն ինչի հիման վրա ես պետք ա հավատամ որպես քաղաքացի, որ այս անգամ միջանցք չի լինելու,
Օրեկան մի հարցի շուրջ իրար բացառող եւ իրար հակասող հայտարարություններ են արվում։ Որն է այդպես պաշտոնական դիրքորոշումը, մարդ չի հասկանում։ Որովհետեւ 8 հատ հայտարարությունը 8-ն էլ իրար հակասող, հետո պարզվում է իրանք ինչ-որ բանով որ փոխմբռմապ գնացել ինչ-որ բան են պայմանավորվել։ Գիշերը թաքուն մեր մեջքի հետեւը։ Այսինքն քաղաքացին ո՞նց հավատա, ո՞նց հասկանա, որն է սուտ, որն է իրականությունը պաշտոնական հայտարարությունների մեջ։ Հələ մի բան էլ գալիս են մարդկանց վրա մատ են թափ տալիս, մունաթ են գալիս ժողովրդի վրա։ Ուրեմն ժողովուրդը այդ թափ տրվող մատը կվոլորի ու սյունած ողջույն կանեց, որտեղ այստեղ եք հասցրել։ Շնորհակալություն այսքանը։ Շնորհակալություն։ Ժասմին Ռևոնդյան։ Պատրաստվի Վահե Գրիգորյանը։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ խոսել պատմության գոնե վերջին 40-45 տարվա ընթացքում բաց թողնված այն հնարավորությունների մասին, որի համար մեզ անընդհատ կշտամբում են անգամ միջազգային ամենաբարձր մակարդակներում։ Խոսքը Արցախի Հանրապետության ոչ միայն անկախության ճանաչման մասին է, որը նա ձեռք է բերել անթերի հետևելով ժամանակին գործող բոլոր օրենքներին, այլև Արցախը Հայաստանին միացնելու մասին է։ Անգործություն, ոչ հետևողական մոտեցում այս հարցում եղել է նաև սովետական տարիներին։ Հիշեցնեմ, որ գործը տեղից չի շարժվել այն բանից հետո, երբ 1997 թվականի նոյեմբերի 23-ին ԽՍՀ Մինիստրների խորհրդի նախագահությունը եզրակացրել է, մեջբերում եմ, Լեռնային Ղարաբաղը Արցախ հայերեն պետք է միացնել Հայաստանին, այդ ժամանակ ամեն ինչ կընկնի իր օրինական տեղը։ Մենք հստակ հնարավորություն ունեինք ճանաչելու Արցախի Հանրապետությունը 1994 թվականին, երբ նոր էր ավարտվել պատերազմը։ Մենք այդ հնարավորությունը ունեինք, երբ աշխարհի շատ երկրներ ճանաչել էին Կոսովոն։ Նպաստավոր պայմաններ ստեղծվեցին 2008 թվականի օգոստոսին ռուս-վրացական պատերազմից հետո, երբ հարավային Օսյան անցավ Ռուսաստանին։ Այդ նույն հնարավորությունը ունեինք 2014 թվականին Ղրիմի հայտնի դեպքերից հետո։ Սա ել մեզ դաս չեղավ, շուրջ բոլորը օրինակներ էին, իսկ մենք միջազգային որևէ հարթակում չներկայացրինք, որ Արցախի Հանրապետության իրավական փաթեթը անթերի է, չհիմնավորեցինք, որ Արցախի կայացումը իրավական տեսանկյունից անթերի է, չապացուցեցինք, որ Լեռնային Ղարաբաղի շուրջ տարածքները ազատագրված տարածքներ են ու դրանք խամսայի մելիքություններն են։ Մենք վախենում էինք, որ պատերազմ կսկսվի, բայց չճանաչեցինք Արցախի անկախությունը 2016 թվականին արդեն իսկ սկսված քարորյա պատերազմի օրերին, ավելին չարեցինք դա 44 օրյա պատերազմական օրերին։ Նույնը տեղի է ունենում հայոց ցեղասպանության ճանաչման հարցում։ Կարծում եմ բոլորս համոզվեցինք, որ Ադրբեջանը Թուրքիայի կողմից ստեղծված պետություն է, ու 1988-92 թվականներին Սումգայիթում, Գանձակում, Բաքվում տեղի ունեցածը 1915 թվականի ցեղասպանության շարունակությունն է։ Պատահական չէ, որ այն տեղի է ունեցել նույն ձեռագրով։ Ինչու մինչև հիմա մեր պետության կողմից հայտ չկա ներկայացրած միջազգային համապատասխան դատարան ընդդեմ Թուրքիայի և Ադրբեջանի, հատկապես որ գոյություն ունի 1990 թվականի փետրվարի 13-ի Հայաստանի Սովետական Հանրապետության գերագույն խորհրդի որոշումը, որով Սումգայիթում, Գանձակում, Բաքվում 1988-1990 թվականների տեղի ունեցածը որակվում է որպես ցեղասպանություն։ Բազում երկրների շարքում հայոց ցեղասպանությունը ճանաչել են ԱՄՆ-ն։ Հարցը դրված է Մեծ Բրիտանիայի խորհրդարանում, հարց է ձագում, էլ որ երկիրը պետք է ճանաչի հայոց ցեղասպանությունը, որ մենք տեղից շարժվենք և պահանջենք հայկական Նյուրնբերգը։ Նույն բանը այս ամբյունից ես պահանջել եմ 2005 թվականին
Արցախի հարցով կազմակերպված լուսումներին։ Համոզված եմ, եթե Հայաստանը ցեղասպանության հարցով դիմաց լիներ միջազգային դատարաններ Թուրքիայի եւ Ադրբեջանից տարածքային եւ ֆինանսական փոխհատուցման պահանջով, անցած տարվա պատերազմը չէր լինի։ Այդ նույն հնարավորությունը բաց է թողնվում հիմա, երբ անցած տարվա նոյեմբերի 9-ից հետո ակնհայտ էր իշխանապողության անհրաժեշտությունը, սակայն մենք ձեռք բերեցինք պարտություն ընտրած և պարտությունով հպարտացող երկրի համբավ։ Երբ են հասկանալու, որ պարտված անձը չի կարող շահավետ բանակցել իրեն հաղթածի հետ, դա ինքնա ոչնչացում է։ Այսօր զիջում են տարածքներ, որից դե յուրե հրաժարվել է Ադրբեջանը, հրաժարվելով խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդությունից։ Հիմա սահմանագծման և սահմանազատման վերաբերյալ։ Այսօր արդեն պարզ է դառնում, որ եթե Հայաստանի Հանրապետության բոլոր ժամանակների իշխանությունները չեն ապացուցել, որ Արցախի շուրջ 7 շրջանները պատկանում են Արցախին, ուրեմն նրանք համաձայն են եղել հանձնելու այդ տարածքները։ Ու եթե դա արվեր մինչ պատերազմը խաղաղ պայմաններում, հնարավոր կլիներ զբաղեցնել հայանպաստ դիրքեր և ավելին խուսափել բազմահազար զոհերից։ Հիմա ասել, թե չանել սահմանազատում և հիմա անել սահմանազատում, թե չանել, եթե չենք անում, թշնամին ինքն է իր հայոցողությամբ զենքի սպառնալիքով իր համար միջանցք բացում։ Անում ենք այս իշխանությունների միջոցով, արդյունքը նույնն է, պարտվածը լուր ու մունչ կատարում է թշնամու թելադրանքն ու ցանկությունը, եզրակացությունը մեկն է, պարտված իշխանությունը պետք է հեռանա, հնարավորություն տալով հաղթածներին ու հաղթելու ցանկություն ունեցողներին ու ունակներին բանակցել միմյանց հետ։ Այդ իսկ պատճառով ես ուզում եմ դիմել ԿՊԵ-ական պատգամավորներին, համոզված եմ, որ նրանք լսում են։ Եթե ձեր մեջ գոնե մի քիչ մարդկություն է մնացել, ես չեմ ասում հայրենասիրության և պատվի մասին, շտապ լքեք այդ խմբակցությունը, ընդունեք անկախ պատգամավորի կարգավիճակ կամ անցեք այլ խմբակցություն, հնարավորություն տվեք հաղթածներին, հաղթելու ցանկացողներին զբաղվել քաղաքականությամբ, զբաղվել մեր սահմանների գործով և ընտրել հաղթելու ունակ վարչապետի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, Վահե Գրիգորյան։ Պատրաստվի Սոֆիա Հովսեփյանը։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, սիրելի ազգակիցներ, նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Հայաստան խմբակցությանը, քանի որ յուրաքանչյուր խմբակցություն ամեն հերթական նստաշրջանի արդյունքում իրավունք ունի գումարելու մեկ խորհրդարանական լսում, և Հայաստան Դաշինքը այս թեմայով է իրականացնում խորհրդարանական լսում, ցույց տալով իր վերաբերմունքը այս օրհասական պահի նկատմամբ և փորձելով հնարավոր բոլոր միջոցներով հասնել խնդրի հայանպաստ լուծման։ Ես թեև մասնագիտությամբ իրավաբան եմ և կարող եմ իրավաբանական խորհուրդներ տալ կառավարությանը կամ այն մարդկանց, ովքեր անընդհատ հայտարարում են, որ իրենք հանդես են գալիս հայկական շահերի տեսանկյունից, սակայն իրականությունը կայանում է նրանում, որ նրանց կատարած գործողությունները մեզ ապացուցում են հակառակը։ Դեռ կարծես 3-եր և 2018 թվականի օգոստոսի 17-ին վարչապետի պաշտոնը ցավոք սրտից զբաղեցնող անձը հայտարարում էր, որ ցանկացած լուծում գալու է և քննարկելու է ժողովրդի հետ։ Եվ կարծես 3 էր, որ 2020 թվականի մայիս ամսին, երբ ես կանգնած էի երկրորդ հարկում և դիտում էի նրա հարցին, պատգամավորի հարցին նրա պատասխանը, վերջինս ասաց, որ ինչ պետք է այն էլ բանակցում ենք, վերջում ավարտվեց նոյեմբերի 9-ով, թեև չավարտվեց, շարունակվում է մինչև հիմա, ու մեզանից յուրաքանչյուրն է զգում այն, թե ինչպես է ավարտվում բանակցությունները, ինչ հետևանք է վերահասնում Հայաստանի Հանրապետության համար, երբ որ բանակցությունը վարում է Նիկոլ Փաշինյան ազնավորությունը։ Մի տարածված խոսքը Հռոմի պապից ավելի կաթոլիկ, դա ասում են այն մարդկանց, ովքեր փորձում են ավելի սուրբ երևալ, քան Հռոմի պապը։ Ես ուսումնասիրելով Նիկոլ Փաշինյանի գործունեությունը և ժամանակին հայտնի ադրբեջանասեր Բորիս Կևորքովի գործունեությունը, կգամ մի նոր տերմին ստեղծելուն՝ Բորիս Կևորքովից ավելի ադրբեջանասեր մարդ, ով իր գործունեությամբ նպաստում է և իրականացնում է ադրբեջանական շահին կամ դրան ուղված որոշակի գործունեություն։ Օրինակ
1985 թվականին, երբ Հայաստանի ՊԱԿ ղեկավար Մարիոս Յուզբաշյանը Արցախում փորձում էր խմել հայկական հող հանդիսացող Արցախի կենացը, Բորիս Գևորգովը շատ ծանր տարավ այդ հանգամանքը եւ նրանց միջեւ սկսեց վիճաբանություն, իսկ Արցախյան շարժման մասնակիցները լավ կհիշեն, թե ինչպես էր Բորիս Գևորգովը փորձում ճնշել Արցախյան շարժման մասնակիցներին, ում նպատակը բուն հայկական հողերի միացումն էր Մայր Հայաստանի հետ։ Ինչ եղավ Բորիս Գևորգովի հետ, դա սպասում է բոլոր այն մարդկանց, ովքեր միջև այժմ լինելով Հայաստանի Հանրապետությունում եւ ձևական առումով անձնագրելում ունենալով ազգի դիմաց հայ անվանումը, իրականում ադրբեջանական շահ են սպասարկում, նրանց բոլորին սպասում է Բորիս Գևորգովի ճակատագիրը, ով զրկվելով Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի կոմունիստական կուսակցության առաջին քարտուղարի պաշտոնից հայտնվեց Բաքվում եւ նրան ստորացնում էին բոլոր հնարավոր մեթոդներով, մասնավորապես կանգնեցնում էին պատի տակ եւ միտումնավոր կրակում էին նրա ուղությամբ, սակայն շեղ դա կոչվում է քաղաքացիական գնդակահարություն, մարդուն ստորացնելու ամենադաժան ձևերից մեկն է եւ նրան անընդհատ թվում է, որ մահը վրա է հասնում, բայց այդպես էլ մահը վրա չի հասնի։ Սա ինչ է սպասում բոլոր ադրբեջանասերներին այսպես։ Իհարկե կարելի է եւս մեկ անգամ վկայակոչել միջազգային պայմանագրերի իրավունքի մասին ՄԱԿ-ի կոնվենցիան, որի 52-րդ հոդվածը խոսում է ուժի սպառնալիքի կամ դրա կիրառմամբ կնքված պայմանագրերի առողջնչության մասին։ Սա կարող էր հայտնել իհարկե կառավարությունը նույնպես, եթե իրականացներ հայկական շահի սպասարկում, բայց քանի որ դա չի իրականացվում, ես կարող եմ մեկ այլ հոդված հիշել այդ կոնվենցիայից, որը վկայակոչում է պետության ներկայացուցչի կաշառքի առկայության դեպքում որոշակի պայմանագրեր ստորագրելուն, որը նույնպես կարող է համարվել պայմանագրի անվավերության համար բավարար հիմք։ Գուցե խնդիրը այդտեղ է կանում, քանի որ 52-րդ հոդվածը այդպես էլ չի վկայակոչվում։ Օրերս լսեցինք, երբ խոսվում էր Հայաստանի սահմանների փոփոխության մասին, հնչեց միտք, որ Հայաստանի սահմանները կարող է փոփոխել կամ հանրաքվեի միջոցով, կամ ազգային ժողովի միջոցով։ Դեև այս կոչը ուղված չէ այստեղ նստած անձանց, որոնց ինտելեկտի վրա ես չեմ կասկածում, ինքս շատերի ուսանողն եմ եղել եւ հպարտանում եմ դրանով, բայց կարիք կա ամեն դեպքում հիշեցնել կառավարությունում եւ ազգային ժողովում ժամանակավորապես գտնվող անձանց, որ սահմանադրության 205-րդ հոդվածը չի տալիս նման հնարավորություն եւ սահմանում է բացառապես հանրաքվեի միջոցով Հայաստանի տարածքային ամբողջականությունը ուղված հարցերի ընդունում։ Այսինքն կարող է Հայաստանի տարածքային ամբողջականությունը փոփոխվել բացառապես հանրաքվեի միջոցով։ Իհարկե, մի փոքր ողջամիտ չէ իմ այս միտքը հնչեցնել մի իշխող ուժի, որը իր գործունեության 1 տարվա ընթացքում 2 անգամ իրականացրել է հակասահմանադրական եւ սահմանադրական փոփոխություններ։ Առաջինը 2020 թվականի փետրվարին հանրաքվեի որոշման իրացումներ առանց սահմանադրական դատարանի համապատասխան որոշման, որը սահմանադրության 168 եւ 169-րդ հոդվածների իմպերատիվ դրույթների խախտումներ, երկրորդը նույն տարվա հուլիս ամսին իրականացված սահմանադրական փոփոխություններն են։ Որպեսի կարճ ամփոփեմ, հնչում են շատ լավ մտքեր, հնչում են իրավական մտքեր միանշանակ, բայց առաջին նախապայմանը հասնելու Հայաստանի անգամ այս պայմաններում գտնվելու դեպքում մի փոքր Հայաստանի համար ավելի լավ լուծման, դա առանց Նիկոլ վարչապետ տարբերակով Հայաստանի առկայությունն է։ Մի Հայաստան, որտեղ Նիկոլ Փաշինյան անունով անձը չի լինի առնվազն վարչապետ, քրեա դատավարական կարգավիճակը հետագայում թող որոշեն նախաքննական մարմինները եւ դատարանները, այն դատարանները, որոնց նրանք այդքան ճնշում են։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սոֆիա Հովսեփյան։ Հաջորդը Նարի Հոխիկյան։ Հարգելի գործընկերներ, նորից եմ խնդրում ժամանակը փորձեք պահել ու այս ազդանշանին ուշադրություն դարձրեք։ Համեցեք։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ հոգտվել առիթից եւ երկրի համար 1 ամբիոնից հնչեցնեմ իմ տեսակետը այս 1 տարվա ընթացքում, թե ինչպես են փորձում մանիպուլացնել բոլորիս, եւ մենք կարծես թե ընկել ենք այդ հորձանուտի մեջ եւ չենք կանխում։ Գուցե եւ չիմանալով, թե ինչ քայլեր ձեռնարկենք, բայց այն ու ամենայնիվ կանխելը պետք է եւ սա օրհասական է։ Ամեն օր խոսվում է խաղաղության դարաշրջանի մասին, շատ հաճախ, գրեթե օրը մի քանի անգամ մենք այս մասին լսում ենք։ Դա այն նույններ, ինչ որ լսեցինք իբր պատահաբար Շուշիում թեյ խմելու հրավերի մասին, եկան թեյ խմեցին և ինչ ականատես եղանք, գնդակահարեցին երիտասարդին գործանելուց։ Սա է մեր խաղաղության դարաշրջանը։ Ամսի 16-ին տեսանք, թե ինչ տեղ ունեցավ Իշխանասարի հատվածում։ Սա է խաղաղության դարաշրջանը։ Եվ այս խաղաղության մեջ
Որևէ մեկը չի հարցնում, լավ, ինչ եղավ են երիտասարդների ճակատագիրը, գերեվարվեցին, զոհվեցին, անհետ կորան, որևէ մեկը չի պահանջում պատասխան և թողել է միայն ծնողի հույսին։ Ծնողն է լուր, նստած է տանը, վախի, սկի մեջ, որովհետև չգիտի ինչ անի, ում դիմի, չկա պետության ղեկավար, մենք չունենք իշխանություն, եթե մինչ օրս հստակեցված չի, թե ովքեր են գերեվարվել, ովքեր են զոհվել, ովքեր են անհետ կորած, ընդհանեն ամսի 16-ին է եղել և շատ մեծ խումբ չի եղել ընտեղ։ Ուրեմն մենք չունենք այդ իշխանությունը։ Եվ այս իշխանությունը գնում է մեր փոխարեն ամսի 26-ին հանդիպման, որտեղ պետք է լուծվի սահմանագծման և սահմանազատման հարց։ Բոլորս հիշում ենք, թե ինչպես նոյեմբերի 9-ից հետո դելիմիտացիայի գործընթացը սկսվեց Արցախում։ Որևէ մեկը չկար գործող իշխանությունից և նաև նախկին ընդդիմությունից, որ լիներ Արցախում, մենակ ես էի։ Գիտեք ինչն էր հետաքրքիր, որ գյուղացին կանգնած էր մենակ, կողքը մի երկու խաղաղապա և ես էի։ Ես էլ անզոր, ինչ պետք է անեի։ Իրենք գծում էին այդ սահմանը այնպես, ինչպես ուզում էին, այնպես, ինչպես իրենց ցանկալի էր։ Եվ գյուղացին ոչինչ անել չէր կարող, տարիներով իր ստեղծածը, ընդ որում ամսի 9-ի պայմանագրով այդ գծով չպիտի անցներ, բայց անցնում էր, հենց իր ամբողջ այգին տանելով, իր ստեղծածը տանելով, իր տունը, իր գյուղը, ամեն ինչը տանելով։ Հիմա երեկվա իր ասուլեցում ասում է հետևյալ նախադասյունը, քարտեզը դա մի բան է, որը նկարելով չի։ Մենք էլ հիմա ես և դու կարող ենք քարտեզ նկարենք, բայց մինչև միջազգային ճանաչում չլինի, այդ քարտեզը չի կարող համարվել քարտեզ, դա նկար է, շատ ճիշտ եք ասում, բայց ինչու եք այդ քարտեզը նկարում, ինչու ենք մենք թույլ տալիս հիմա, որ այդ քարտեզը նկարվի մեր երկրում, քարտեզը վերցրել են և նկարում են, ճանաչում չկա, հիմքեր չկան, իրավական որևէ բան չկա, բայց քարտեզը նկարվում, այս քարտեզը պետք է նկարվի նաև ամսի 26-ի հանդիպումից հետո։ Մենք թույլ ենք տալու, դա թե ոչ։ Եթե այսօր թույլ ենք տալու, վաղը մենք սրտնեղելու իրավունք չունենք, որովհետև մենք շատ շատերս չգիտենք այս արատավոր ձեռագիրը մինչև նոյեմբերի 9-ը, նոյեմբերի 9-ից հետո շատերիս ապտակ հասավ։ Մենք հիմա թույլ տալու իրավունք չունենք ուղղակիորեն։ Ինքը նկարելու է այդ քարտեզը, որովհետև իր համար իրապես նկարչություն է քարտեզը, ոչ թե մասնագիտական մոտեցում, ոչ թե լուրջ իրավական հենք, այլ նկարչություն։ Այստեղ խոսվեց, որ առաջնագծում ամեն ինչ նորմալ է, կամավորները խնդիր չունեն։ Ես ուզում եմ հարց տամ այդ մարդուն, բայց եթե կամավորները խնդիր չունեն, ինչու ենք մենք բազմաթիվ, ես անձամբ ես ամեն օր զանգեր եմ ստանում, կամավորներին պետք են վրաններ, կամավորներին պետք են հերադիտակներ, ամեն ինչ տարական կարիքներից մինչև լրջագույն, պետք է խրամատ փորելու բահ։ Մենք ունենք պետություն, պետություն ունենք, ղեկավար չունենք, մենք ունենք այս ղեկավարը, թե ոչ։ Հիմա ժողովուրդը ասում են, որ ամեն ինչ կամավորներն ենտեղից նկար է ուղարկել են, ամեն ինչ ենտեղ նորմալ է, որև է խնդիր չկա, հիմա հարց եմ տալի, ժողովուրդ ջան, եթե ամեն ինչը նորմալ է և մենք որպես քաղաքացի կանգնած ենք այդ կամավորի կամ զինվորի թիկունքում, ինչու է թույլ տրվում ադրբեջանցին գա և ուղղակիորեն փորձի նվաստացնել մեր զինվորին, սա մեր թուլության արդյունքն է նաև, որովհետև մենք համախմբված չենք, մենք փորձում ենք բոլորին պիտակավորել, որպեսզի չհամախմբվենք։ Այս ամենի մասին խոսեցի և նաև նշեմ, որ սկսել ենք մի շարժում, որը կոչվում է ազատագրական շարժում, գուցե ազատագրական շարժման անունը ինչ-որ ձևով շատերիդ մոր թարստա ինչից եք ազատագրում, ումից եք ազատագրում, մենք ունենք և ումից ազատագրելու հայրենիք և ինչից ազատագրելու հայրենիք, ուստի այստեղ միակ բանը համախմբվելն է, վեր դնը, ուղակի ներքև գցել կուսակցական դրոշները, որը չեմ ասում, հա գիտեք ձեզ երբևէ պետ չի գալու, զուտ երկրի փրկության համար, կողքի դնել անձնական դիրքորոշումները և մոտեցումները և համախմբվել։ Այդ երբ որ մեր երկիրը թուրք, ադրբեջանական և Հայաստանի ղեկավարի սիրախաղից կպրկենք, այդ ժամանակ կուզեք կուսակցական դրոշներ կբարձրացնեք, կուզեք
ինչ դրոշ կուզեք, մենք էս պահին ունենք մեկ դրոշ, դա մեր երագույնն է, և հույս ունեմ, որ բոլորս միասին կհամախմբենք այդ երագույնի շուրջ, ու վերջ կտանք այդ կեղծ սահմանազատման և սահմանագծման օրակարգին, որը հավատացնում եմ ձեզ, ոչ թե իրապես ճանաչելու համար է մեր երկրի սահմանները, մենք մեր երկրի սահմանները լավ ճանաչում ենք, ընդհակառակ այն մարդն է հեշտությամբ տալիս, ով երբևէ չի եղել մեր երկրի սահմաններում, իր համար Երևանում էլ գծվի սահմանը, միևնույն է, որովհետև ինքը չի ճանաչում մեր սահմանները, ես ճանաչում եմ, թույլ չպիտի տանք սա, և սա պետք է անենք միասնաբար, ուստի այսօր 18-30-ին բոլորին վեր կուսակցական ժողովի են հրավիրում, համախմբան եմ հրավիրում, և կխնդրեմ, որ համախմբենք, որովհետև մենք ոչ թե այստեղ ունենք իշխանության գալու խնդիր, այլ մենք ունենք այլևս երկիր պահելու խնդիր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նայրի Հովիկյան, համախմբելու համար մի կողմ պետք է դնենք ոչ միայն կուսակցական դրոշներ, այլ նաև ազատվենք մի շարք կարգախոսներից, նախկիններ, ներկաներ, նորեր, հներ, սևեր, սպիտակներ, ու այսպես շարունակ։ Խնդրեմ, պարոն Հովիկյան։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, իմ բախտը չէր բերել, ես նստած էի քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը հատկացված վայրում, ես ճիշտ ասած այնտեղ արդեն ախտահանման որոշ աշխատանքներ կատարել եմ, քանի որ այստեղից էլ պարբերաբար ելույթ է ունենում այս երկրի հետ ազգային ոչ մի կապ չունեցող և իրեն վարչապետ կոչող անձը, ես այստեղ ևս որոշ ախտահանում կատարեցի և հույս ունեմ, որ ձեզանից յուրաքանչյուրը իր հերթին կախտահանի երկիրը այս անհայրենիք սրիկաներից։ Սիրելի հայրենակիցներ, ապազգային այս իշխանության, ընդհանրապես անկենսունակ այս իշխանության գործունեության 3 տարվա գործունեության հետևանքով, միայն մեկ տվյալ ասեմ, որ մեր երկրի արտաքին պարտքը հատել է 9 միլիարդ դոլարի շեմը։ Սա ինչ է նշանակում, որպեսի մեր հայրենակիցները, ովքեր հիմա հեռուստաէկրաններից այն կողմ են դիտում, սա յուրաքանչյուրիս ուսերին ավելի քան 3000 դոլար պարտք է, բեռ է։ Եթե օրինակ պատգամավորներից ոմանց համար 3000 դոլար բեռը խնդիր չէ, այդ թվում այնտեղ վաղ օրինակ նստող որոշ պատգամավորների, ովքեր փողոցից հանկարծ վերածվեցին միլիարդատերերի, ապա մեզ նման սովորական մարդկանց համար 3000 դոլարը բեռ է և ծանր բեռ է, որը մեզ բերել է այս ապիկար և թուրքի հետ գործարքի գնացող իշխանությունը։ Սիրելի հայրենակիցներ, այս իշխանության գործունեության հետևանքով, թուրքի հետ գործարքի հետևանքով, մենք կորցրել ենք Արցախի ավելի քան 75%-ը, կորցրել ենք ավելի քան 4000 հայ հայրենակիցների, հայ, եզդի, հույն, ասորի, և մենք պարտավոր ենք թույլ չտալ, որպեսի այս իշխանությունը, որը կրկնում եմ գործարքով պայմանավորված պատերազմով ամեն ինչ հանգեցրեց սրան, շարունակի կառավարել։ Այո, մեզ շատ հաճախ հարց են տալիս, թե դուք ինչու եք անվանում ազատագրական շարժում, և արդյոք ձեր շարժումը հասնելու է հրաժարականի։ Մենք ազատագրական շարժումը կոնկրետ պահանջներ է ներկայացրել, 3 հիմնական պահանջ։ Իմ գործընկեր Սոֆիա Հովսեփյանը արդեն ներկայացրեց այդ 3 պահանջները։ Կատարվելու են արդյոք դրանք, եթե կատարվելու են, ապա, իսկ ես վստահ եմ, որ չեն կատարվելու, բայց եթե կատարվելու են, ապա փառք ու պատիվ այն իշխանությանը, ով կպահի հայկական պետականությունը, ով չի տա թշնամուն Հայաստանի Հանրապետության և Արցախի տարածքները, ով պատշաճ կերպով կզինի առաջնագծում կանգնած հայ զինվորին։ Բայց այս մարդիկ չեն անի դա։ Ձեզանից յուրաքանչյուրը վստահ է, որ չի անելու։ Իսկ եթե չի անելու, ապա ինչ գործ ունեն այդ մարդիկ Հայաստանի Հանրապետության իշխանության ղեկին։ Հետևաբար, այո, մենք հասնելու ենք Նիկոլ Փաշինյանի և նրա գլխավորած Փաշինյանական ռեժիմի ոչնչացմանը։ Նրանք չպետք է լինեն Հայաստանի Հանրապետության կառավարությունում։ Սիրելի հայրենակիցներ, այս իշխանությունը ոչնչացրեց նաև
Հայաստանի Հանրապետության դիվանագիտական, տնտեսական եւ այլ բոլոր տեսակի հարաբերությունները մեր հարևան Ռուսաստանի եւ Իրանի հետ։ Ինչու եմ նշում հարևան, որովհետեւ Ռուսաստանը, այո, թեպետ անմիջականորեն մեզ հարևան չի, բայց մեր տարածաշրջանում է եւ մեր դաշնակիցն է։ Այս երկու դաշնակից երկրների հետ Փաշինյանական ռեժիմը փաստացի հետևողականորեն հասավ նրան, որ մենք չունենանք նորմալ բնականոն հարաբերություններ եւ այսօր չունենք։ Այսօր Փաշինյանական ռեժիմը հետևողականորեն տանում է հակառուսական, հակաիրանական քարոշչություն, թեպետ պաշտոնական մակարդակով ցույց է տալիս, թե քծնում է առավոտից իրիկուն։ Դա այլ երևույթ է, որի մասին նույն Փաշինյանական օլիգարխները երբին ծրավիրում էին պարբերաբար իրենց տներ, իրենց օֆիսներ եւ խոստանում մեծ-մեծ մեքենաներ եւ մեծ-մեծ պաշտոններ, հենց դա էին նաեւ ասում։ Եվ երբ տեսան, որ ես իրենց ուղարկում եմ եւ մենք ազատ ագրական շարժման հիմնադիրներն ուղարկում են գրողի ծոցը իրենց, նոր միայն սկսեցին իրենց ֆեյքերով անցնել ամենատարբեր մեղքերի։ Սիրելի հայրենակիցներ, որպեսի արագ ավարտեմ, մենք ազատ ագրական շարժումը պնդում է, որ Փաշինյանական ռեժիմը ստել է, ստում է եւ կստի, քանի դեռ կառավարության ղեկին է։ Հետևաբար ակադեմիական ոճով այստեղ խոսելու եւ տարբեր գաղափարներ արտահայտելու փոխարեն մենք պետք է շատ կոշտ ձևով ուղակի բռնենք նրանց թևից եւ վռնդենք կառավարությունից եւ ազգային ժողովից։ Ուղակի պետք է համախմբել։ Սիրելի հայրենակիցներ, դուք որ դիտում եք այս ելույթը, խնդրում եմ ձեզ, հավաքվեք Հանրապետության հրապարակում եւ եկեք միասին անենք այդ քայլը։ Գիտեք, դուք դիմադրության շարժում եք անում, մենք ազատ ագրական շարժում ենք անում, այլ մարդիկ այլ շարժումներ կամ նախաձեռնություններ, որևէ արժեք չի ունենա, եթե մենք գործենք առանձին, եւ որևէ արժեք չի ունենա, եթե սկսենք իրար դեմ գործել։ Ինչպես Սոֆիան նշեց, խնդրում եմ, վայր դրեք ձեր կուսակցական դրոշները եւ մտեք Հայաստանի Հանրապետության ու Արցախի Հանրապետության դրոշի ներքո։ Եթե դուք իրոք ձեզ համարում եք եւ խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերը, եթե ձեզ իրոք համարում եք ազգային ուժեր, ապա եկեք միասին գնանք։ Մենք այս 5 անձին, ովքեր սկսել են ազատ ագրական շարժումը, որևէ քաղաքական նպատակ չունեն։ Եկեք միասին գնանք հայրենիքի ազատագրությանը։ Այստեղ ես տեսնում եմ ցանոթ գործիչների, ավարտում եմ խոսքս։ Պարոն Թաթուլ Մանասերյանը արդեն միացել է մեր շարժմանը։ Պարոն Արամ Սարգսյանը, ձեր դեմոկրատական կուսակցությամբ, կարող եմ շատ-շատ մարդկանց անուններ տալ, բոլորի անունները, պարոն Արագած Ախոյանը վերադարձի հիմնադրամով, ում հետ երկար ճանապարհ ենք անցել եւ գիտեմ, որ ձեզանից յուրաքանչյուրը հայրենասեր գաղափարների կրող է։ Խնդրում եմ, միացեք եւ առանց ամբիցիաների, առանց հետին մտքերի, առանց սևերի եւ սպիտակների, այո, մենք սևեր ու սպիտակներ չենք ճանաչում, մենք գիտենք հայրենիք, որի համար կա մեկ դրոշ, դա հայկական դրոշն է։ Եվ խոսքս ավարտեմ նաեւ իշխանությանը ուղված կոչով։ Արդեն 2 ամիս է ամենատարբեր լրատվամիջոցներից առաջարկում եմ, որպեսի ես կամ իմ գործընկերներից որևէ մեկը այս իշխանության ցանկացած գործչի պաշտոնյայի, այդ թվում Նիկոլ Փաշինյանի հետ դեմ դիմաց նստենք եւ քննարկենք կոնկրետ հարցեր։ Ես այս ամբիոնից եմ ասում, եկեք, եթե այդքան համարցակ եք, եկեք, ես ձեր առաջ կդնեմ կոնկրետ հարցադրումներ, եւ եթե այդքան դուխով եք, եկեք եւ պատասխանեք այդ հարցադրումներին։ Բայց այս իշխանությունը սրանք դուխով չեն, սրանք դուխով նապաստակներ են։ Հետևաբար, եկեք Հանրապետության հրապարակ, եկեք ազգովի ջարդենք այն իշխանությանը, որը խափելով եկավ իշխանության, գողացավ մարդկանց սրտերը եւ թշնամուն հանձնեց մեր հայրենիքը։ Մենք սպասում ենք, մենք վերկուսակցական ենք, մենք ազգային շարժում ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Հոխիկյան, դուք կարիք չունեք մեզ համոզելու, համախմբելու կոչ անելու։ Մենք արդեն համախմբված ենք, պարզապես դուք ընդամենը մի հատ կողմնորոշվեք, ինչ եք ուզում, ինչպես եք ուզում, մենք պատրաստ ենք։ Այսինքն մեզ ավելորդ կոչ անելու կարիք չկա, պատրաստ ենք։
Այսինքն դուք չեք կուսակցականներին հրավիրում եք, ասում եք կուսակցական, ապա կուսակցականա, երբեմն ասում եք ապա քաղաքականա, մենք ամբողջությամբ բոլորի սահմանից ասում եմ, ձեր պայքարի ընդհանրապես այս չարիքի կառավարության դեմ պայքարող ցանկացած առողջ ուժի կողքին ենք։ Ընդամենը, եթե կոնկրետ առաջարկներ ունեք, կոնկրետ ձևակերպեք։ Մենք պատրաստ ենք այսօր հենց մեր ֆրակցիայով էլ գանք, մասնակցենք։ Դուք պատրաստ եք դրան։ Եվ կգանք, այսինքն կարիք չկա տպավորություն ստեղծելու, թե մենք կուսակցական խաղեր ենք տալի ու չենք մասնակցում ինչ-որ շարժմանը կամ այս իշխանությունների դեմ պայքարի։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Սողոմոնյան, ուղղակի արձագանք եմ, ներողություն Սաղաթելյան, ներողություն եմ խնդրում։ Ես ինչպես նշեցի, հիմա էլ եմ կրկնում։ Եթե յուրաքանչյուր քաղաքական ուժ լինի խորհրդարանական եւ արտախորհրդարանական, եթե պատրաստ է առանց իր առաջին դեմքերին հատուկ փիառելու, ներկայացնելու, եթե պատրաստ է գալ եւ մտնել այս շարժման մեջ որպես ազգային շարժում, ապա մենք պատրաստ ենք միասին քայլել։ Այսինքն դուք մեր շարքերին եք ուզում, բայց ոչ ղեկավարներին։ Ոնց հասկանան։ Կամ միասին գալիս են, կանգնում են, պայքարում են, նախկին, հին, նոր եւ այլ չկա, կամ հասկացեք ինչ եք ուզում։ Այսինքն շարքերը թող գան, մեզ օգնեն, բայց ղեկավարները թող չգան, որովհետեւ իրանք նախկին են։ Եկեք այս հարցը սրանից հետո խոսանք, բայց ուզում եմ նորից մեր հանրությանը տեղեկացնել նախորդ հայտարարված մեր դիրքորոշումը, ով այս իշխանությունների դեմ իրոք անկեղծ պայքարում է, մենք իրանց հետ ենք եւ մեր համար առաջնայինը մեր երկիրն է, մեր հայրենիքը եւ ստեղծված իրավիճակից դուրս գալը։ Ստեղ որևէ կուսակցական եւ այլ բաներ չկա։ Շնորհակալություն, հաջորդը Լարիսա Ալավերդյան, խնդրեմ։ Պատրաստվի Խաչիկ Գալստյան։ Բարի ձեզ բոլորիդ, ես նախ եւ առաջ ուզում եմ արտահայտեմ իմ խոնարհումը բոլոր այն մարտիրոսացած մեր տղաների հիշատակին եւ հստակեցնեմ, որ ես հավատում եմ հոգու անմահությանը, ու ինձ թվում է այդ մեր մարտիրոսները մեզ երկնքից ավելի շատ են օգնում, քան շատ անգամ երկրի վրա գտնվող ողջ մարդիկ։ Եվ այն թեզը, որ իզուր տեղից են զոհվել, ես խնդրում եմ ոչ մեկը չօգտագործի, նրանք արել են այն ամենը, ինչ կախված է եղել իրենցից։ Հիմա ես մի երկու խոսք այդ սահմանազատման, սահմանագծման մասին հստակեցնենք, որ շատ լավ փաստաթուղթ է այստեղ մի քանի անգամ հնչեցվել ԵԱՀԿ-ի կողմից պատրաստված այդ ձեռնարկը։ Ես հավատացնում եմ ձեզ, որ այն ձեռնարկում ինչ գրված է, այդպես չի ընթանալու։ Այն գործընթացը, որը շուտով, որի մեջ մասնակցելու եմ վարչապետի պաշտոնը զբաղեցնող հպարտ քաղաքացի Փաշինյան Նիկոլը, բացարձակապես դա կայցակնային, նույնպես ինչպես որ տեղի ունեցել 9 նոյեմբերի, 11-ի, հունվարի, մենք կարող ենք անընդհատ ասել, դա տեղի է ունենալու և մենք էլի շատ, այդպես հայրենասիրաբար քննադատելու ենք այդ գործընթացը։ Մի քանի տերմինաբանության, մի քանի տերմինների շուրջ կցանկանայի մի երկու բան ասել։ Այստեղ ասում են, որ ճնշման տակ է եղել ստորագրած և այլ, ո՞ւմ են ճնշել։ Հակառակը, դա համաձայնեցված է եղել։ Ես ունեմ հիմնավոր այդպես ապացույցներ։ Իշխանությանը ոչ մեկը չի ճնշել այդ փաստաթուղթը ստորագրելու։ Հակառակը լրիվ այն ժամանակացույցով գնացել է և ոչ թե 8-ին է ստորագրվել նոյեմբերի, ոչ էլ 10-ին, այլ 9-ին, Ադրբեջանի պետական դրոշի օրը։ Եթե որևէ մեկ ունի այլ տարբերակ, ես ուշադիր կլսեմ։ Մյուսը, այստեղ խոսում ենք, օրինակ ասում ենք այլ ազգային, այ ապազգային, կներեք, ես միշտ ասում եմ այլ ազգային, այս բարձ աշխարում,
չի լինում ապազգային։ Եթե դու քո ազգայինը չես, դու այլ ազգային շահեր ես պաշտպանում։ Այստեղ երկու կարծիք կարծես թե պետք չլինի։ Եվ վերջապես արդյոք ինչ որ մեկը կասկածում է, որ այն թե ագրեսիան, չգիտես ինչի բոլորդ պատերազմ եք հասում 44 օրը, դա թուրք-ադրբեջանական ագրեսիա էր, չճանաչված պետության, այն է Արցախի հանրապետության դեմ։ Այդ ագրեսիան հանցագործություն է։ Եվ հստակեցնենք, որ այս իշխանությունները այդ հարցը չեն բարձրացնելու։ Չեն բարձրացնելու եւ ռազմական հանցագործությունների այդ հարցը, չեն բարձրացնելու մարդասիրության դեմ, այն է մարդասիրական միջազգային իրավունքի նորմերի խախտումները, որոնք որ լուրջ հանցագործություն են, չեն բարձրացնելու եւ խաղաղության եւ անվտանգության դեմ գործած բոլոր այդ հանցագործությունները։ Նշանակում է, մենք հստակեցնենք, ես ունեմ իմ մոտեցումը, որ տարիներ շարունակ, եթե չի ստացվում շնորհիվ իշխանությանը, պետք է անես ի հեճուկս։ Եվ այն, ինչ որ չի անում իշխանությունը, պետք է անեն նրանք, ովքեր այստեղ բավականին իրոք խելացի բաներ են արտահայտել։ Որն է պատմական օրինակը։ Պատմական օրինակը, նո, ես կարող եմ բերել Ժաննա Դարկի, բայց կբերեմ Շարլ Դեգոլի։ Կապիտուլացիայի մասին ստորագրված էր փաստաթուղթը, որը գտնում է եւ շարունակությունը եւ ընդհանրապես եւ այդ դիմադրությունը, եւ նա համոզում է ուժեղներից մեկին, որ այո, մենք պարտվել ենք այդ մարտում, բայց ոչ պատերազմում, դա իր խոսքերն են։ Եվ հիմա մենք մեկ տարի է, 16 նոյեմբերից անցած տարվա, ես երկու առաջարկություն ունեմ, այսքան իրավաբաններ, այսքան փաստաթղթեր հավաքվել են, շատերը այստեղ գիտեն, ես մոտեցել եւ արտահայտել եմ դա, ինչու չենք ստեղծում հանրային տրիբունալ, անունը դրեք ուրիշ ձևի, եթե տրիբունալը վախեցնում է, ինչու չեք այդ բոլոր նյութերը, որոնք որ խոսում են հանցագործությունների մասին, եւ այդ գործողությունները, բոլոր այդ հատկանիշները ծանրագույն հանցագործությունների, որը, նո, մասնավորապես քրեական օրենք, Հայաստանի Հանրապետության քրեական օրենք գրքի 28-րդ գլխում, այն է սահմանադրական կարգի եւ պետական անվտանգության դեմ հանցագործություններ։ Ես չեմ կարող հիմա ասել, որ դա հանցագործություն է, ես ասում եմ, բոլոր հատկանիշները այդտեղ կան, ինչու չենք ստեղծում այդ հանրային ամբիոն, ասեք, տրիբունալ, ասեք, դատարան, ասեք, անունը դրեք Պողոս, բայց այդտեղ է, որ պետք է կուտակվեն այն հզոր փաստաթղթերը, որոնք ոչ թե կներեք լրագրողներից, լրագրողական լեզվով են ասում, այլ դա իրավաբանական փաստաթուղթ է, անշուշտ այդ տրիբունալի որոշումը, վճիրը չի կարող դառնալ պարտադիր իշխանության համար, բայց դու գոնե կունենաք այդ փաստաթղթերը, որով կարելի է սկսել գործընթացը երկրում եւ հակառակ պարագայում, ոչ այլ ատյաններում միջազգային, հիմա միջազգայինի անցնեմ, ես ստիպված եմ ասել բոլորիդ, երևի կարող է հիասթափեցնեմ, միջազգային մարդու իրավունքները շատ լավ են վերաբերվում ինքնորոշման իրավունքին, եվրոպական մարդու իրավունքները, ինքնորոշման իրավունք, այն էլ անջատումով, մինչև անջատում, ընդհանրապես պրակտիկայի մեջ չեն ընդունում։ Հենց այն 12 պետությունները, որոնք որ դեկտեմբերի 16-ին 91 թվականին հայտարարել են, թե ինչպես են, ինչ պայմաններում են իրենք պայմանների ժամանակին իրենք ճանաչել Ռուսաստանի եւ այլ նախկին սովետական հանրապետությունների անկախությունը, այդտեղ շարադրած բոլոր պահանջներին Ադրբեջանը չէր համապատասխանում, չի համապատասխանում եւ այսօր, բայց հիշեք Կատալոնիան, Կատալոնիայի գլխին ցեղասպանություն չի կախված, այդ վտանգը չկա, բայց տեսակ ոնց ճնշեցին մի
այսպես ասած մաս Իսպանիայի, որը ուզում էր անջատվել Եվրիներ անկախ պետություն։ Դրա համար ես կարծում եմ իմ առաջարկությունները, այստեղ հնչեցին այդ հարցու պատասխանով, ես առաջարկում եմ վաղը ժամ նշանակեք բոլոր նրանք, ովքեր դեմ են այս իշխանություններին, լիդերներով կամ նրանց օգնական, ես չգիտեմ երկրորդ կամ երրորդ, հավաքվեք եւ որոշեք ինչ եք անում։ Ունակ ինձ անընդհատ դիմում են ժողովուրդը, ես ինչ եք անելու, ինչ է լինելու, հավաքվեք, ինչի եք իրար հետ խոսում միկրոֆոնով, հավաքվեք մի տեղ սեղանի շուրջ աշխատում, դա մեր երկրորդը, որը կցանկանայի ասեի, որ Ադրբեջանը այս խնդիրն է դրել 1919 թվականին, ինչպես իրենք հայաթափել են և զրկել են հայրենիքից արևելյան Հայաստանը, սա այն քայլն է, որ իրենք ուզում են 100 տարվա ընթացքում հասնեն, անցած դարի չի ստացվել մինչև երջդանը, դա է քարտեզը։ Եվ այդ քարտեզն է, որ այսօր Ալիևը բացատրում է մանրամասն, ինչպես է ինքը տեսնում խաղաղությունը։ Այն նույն փաստաթղթի մեջ, որ այստեղ ասվել է, ես մեջբերում անեմ, բանակցությունները չեն հանդուրժում, որ մեկը ասի ես հաղթող եմ մյուսի հանդեպ, հակառակ պարագայում այն մյուսի դիրքորոշումը կապիտուլացիա է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խաչիկ Գալստյան։ Հաջորդը Ալեքսանդր Մանասարյան։ Ողջույն, սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն ընդդիմադիր խմբակցությանը նման բովանդակությամբ խորհրդանական լսումներ կազմակերպելու համար, քանի որ իրականում այսպիսի բովանդակության քննարկում և ավելի վաղ պետք է կազմակերպած լիներ իշխանությունը, քանի որ հենց իշխանությունը պետք է սահմանազատման ու սահմանագծման հարցում փորձեր ձևավորել համազգային կոնսենսուս և ներազգային համաձայնություն, բայց ինչպես շատ բան մեր երկրում այս հարցերը նույնպես գլխի վայր են շրջված, և ինչպես ասում են, մեր տունը մենք ներսից ենք մեր ձեռքով քանդում։ Եվ ահա, ընդդիմությունն է այսօր կազմակերպել նման քննարկում, որովհետև այո, սահմանազատման և սահմանագծման հարցերը ենթադրում են ներազգային մեծ կոնսենսուս, բայց այդ ներազգային մեծ կոնսենսուսին հասնելու համար առնվազն 3 կարևոր գործոն կա, որ պետք է հաշվի առնել։ Առաջինը, ինչպես այստեղ նշվեց արդեն, իրավական նորմատիվային հիմքերն են, որոնցով պետք է իրականացվի ոխերիմ հարևանների միջև սահմանազատումը և սահմանագծումը։ Գործող իշխանությունները այս հարցում ցուցաբերում են կատարյալ տգիտություն և իշխանության պարագլխի իրավական տգիտությունը, որը մենք ամեն օր լսում ենք մեր ականջներով, ուղղակի հոգեխանգարմունքի է հասցնում։ Երկրորդ կարևոր գործոնը, որը նույնպես հաշվի առնվում նմանատիպ բարդ գործընթացեր նախաձեռնելիս, վերաբերում է կողմերի միջև պատմական ժառանգությանն ու պատմական հիշողությանը։ Այստեղ նույնպես մենք ձեզ հետ միասին ականատես ենք ազգային ողբերգության, երբ որ իշխանության դե յուրե ներկայացուցչին էլ ինչ է հարկավոր պարզելու, թե վերջին 100-ամյակում 1.5 միլիոն հայերի մորթած, վերջին 1 տարում 5000 հայորդիների հողին հանձնած ցեղը դեռ պետք է հասկանանք, արդյոք Հայաստանի կամ հայ ժողովրդի ոչնչացման խնդիր դնում է, թե չի դնում։ Դա նորից եմ կրկնում, մեր ներկայի ազգային ողբերգությունն է։ Երրորդ կարևոր գործոնը վերաբերում է քաղաքական իրողություններին, որովհետև քաղաքականության մեջ սահմանազատման և սահմանագծման գործընթացների համար պետությունը պետք է կարողանա միասնական բանակցային դիրքորոշումներ ձևակերպի։ Բանակցային դիրքորոշումները առնվազն կառուցված են 2 կարևոր պոստուլատների վրա։ Առաջինը՝ հասնել ներազգային համաձայնության, մեր տան ներսում այս հարցում մենք պետք է լիակատար համաձայնություն ունենանք։ Իշխանությունները այս բանաձևից դուրս են, քանի որ նրանք առաջնորդվում են բոլորովին այլ շահով։ Քաղաքականության աքսիոմ է նախ եւ առաջ շարժվել ազգային պետական շահով։ Այս իշխանությունները այս աքսիոմից դուրս են։ Երկրորդ կարևոր հանգամանքը՝ բանակցային դիրքորոշումները սահմանազատման հարցում պետությունները կառուցում են պարզ բանակցային տրամաբանության հիման վրա։
պահանջեր մաքսիմում ստանալ օպտիմալ լուծումներ։ Մենք տեսնում ենք, որ այստեղ ցավոք սրտի հարևան Ադրբեջանը ինչպես է հաջողում, ինչպես է Ալիևը իր առավելապաշտական դիրքորոշումները հավակնելով Երևանին, Սևանին եւ Սյունիքին, այսպիսի սահմանազատման ու սահմանագծման քարտեզով է նստում բանակցային սեղանի մոտ։ Իսկ հայկական կամ ոչ բարով Հայաստանը ներկայացնողները չգիտես ինչով են զբաղված։ Հաջորդ կարևոր գործոնը, որի վրա ես կուզեի անդրադառնալ, վերաբերում է այնուամենայնիվ բանակցողին։ Սահմանազատումն ու սահմանագծումը կոնկրետ նյարդային բանակցային գործընթաց է ենթադրում։ Մեկ տարի շարունակ ընդդիմությունը միասնաբար պահանջում էր, որ կապիտուլյացիայի ակտից հետո պետք է փոխվի Հայաստանի անունից բանակցողը։ Ցավով դա ստացվեց, եւ բանակցողների կերպարի վերաբերյալ գիտությունը, միջազգային պրակտիկան նույնպես ունի պատասխաններ։ Այո, կան բանակցողի կերպարներ, որոնք անալիտիկներ են, կան կոշտ ոճի բանակցողներ, կան փափուկ ոճի բանակցողներ, կան շիզոիդ բանակցողներ, կան հիստերոիդներ ու կամ մի տեսակ, որը կոչվում է ֆսիխոպաթ։ Որն է ֆսիխոպաթ բանակցողի կերպարը։ Առաջինը, ֆսիխոպաթ բանակցողը հոյակապ մանիպուլյատոր է։ Այն խորհրդանական գործընկերները, որոնք այստեղ նստած են, հուսով եմ, որ վերջին ամիսներին համոզվեցին, որ իդեմս գլխավոր բանակցողի մենք ունենք փայլուն մանիպուլյատոր։ Անհնար է մանիպուլյատորին զգետնել անհարմար հարցերով։ Ուղղակի հնարավոր չէ, նա պրոֆեսիոնալ է այդ հարցերում։ Երկրորդ կարևոր բանակցողի հատկությունը ֆսիխոպաթի վերաբերում է նրան, որ նա բանակցում է վախից դրթված։ Հայտնի թևավոր խոսք կա. երբեք մի վախեցեք բանակցելուց, բայց երբեք չբանակցեք վախից դրթված։ Այսօրվա իշխանությունը բանակցում է վախից դրթված, քանի որ նրան առաջնորդում է մեկ այլ կարևոր հատկանիշ՝ ֆսիխոպաթին ամենակարևոր նրա առանձնահատկությունը փառքի եւ իշխանության տենչն է։ Իշխանությունը ամեն գնով պահելու մոլուցքն է, որ այսօր երկիրը կանգնեցրել է այս արհավիրքի առջև, եւ սիրելի հայրենակիցներ, հայ ժողովուրդ, գիտակից հատված, միայն միասնական կամքով, հայի հավաքական բռունցված տարբերակով մենք կարող ենք այդ չարիքին հեռացնել իշխանությունից։ Այո, ֆսիխոպաթը պետք է հեռանա, եւ այլևս երբեք Հայաստանը չպետք է ներկայացնեն նման տիպի անձնավորությունները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գալստյան։ Հաջորդ ելույթի համար Ալեքսանդր Մանասարյան, խնդրեմ։ Մանասյան։ Ստեղ Մանասարյան։ Պատրաստվի Զարուհի Փոստանջանը։ Տեսա հեռու ես այդում, դրա համար աս։ Բարև ձեզ, ողջունում եմ նաև հաջորդ նախորդների պես այս միջոցառումը, եւ քանի որ շատ բան է ասվել, ուղղակի կուզեմ մի քանի միտք առանձնացնել, որը մի որոշ մտքեր առանձնացնել, որ կարող է եւ այլ լիցք պարունակի։ Ես ուզում եմ նախ եւ առաջ նշել, որ Զինվորից բացի մենք բոլորս ենք տանուտվել այս պատերազմը։ Տանուլ են տվել նախկին եւ գործող իշխանությունները, տանուլ են տվել գիտությունների ազգային ակադեմիան, տանուլ են տվել փիլիսոփան համալսարանը պետական, տանուլ են տվել փորձագիտական համայնքը եւ քաղաքական կուսակցություններն են տանուլ տվել, տանուլ եմ տվել ես, անձամբ ես։ Եթե այս գիտակցությունը մենք չունենանք, մենք չենք համախմբվելու։ Նրանք, ովքեր գտնում են, որ մենք պատերազմ ենք տանուլ տվել, այս գիտակցությամբ պետք է միավորվեն։ Որն է գլխավոր արգելքը, դժվարությունը, որի հաղթահարումը պարտադիր է, որ մենք կարողանանք դրան գալ, դա այն է, որ մեզ մոտ քաղաքական նորմալ խոսույթը փոխարինված է ժխորով, իսկ այդ ժխորում դժվար է գտնել հաճախ ճշմարտությունը։ Գիտեք, միավորման մի փորձ, առաջին փորձերից մեկը եղել է Արցախում 20 թվականին, երբ այնտեղ ստեղծել են միջկուսակցական բյուրո։ Կուսակցությունները դեն են դրել բոլոր կուսակցական բնույթի բոլոր շահեր, գաղափարախոսություն եւ այլ, եւ բոլորը լծվել են հայրենիքի փրկությանը։
Տեսեք, ես շատ եմ, շատ-շատ եմ հարգում Հոխիկյանին, պարոն Հոխիկյանին եւ մյուսներին, որոնք այստեղ ասել են, եկեք միացեք մեզ, այդ եկեք միացեքը մի կետից պիտի բխվի, մի տեղից պիտի, մի ամբիոնից պետք է դա, որտեղ բոլոր արդեն միացած պիտի լինեն։ Եվ դրա համար, մի այդ նույն փորձը, մի կուսակցական բյուրոյի փորձը ես առաջարկում եմ, որ մենք գանք եւ գիտեք այդ դեպքում, չի լինի, թե եկեք միացեք մեզ, կվերանան բոլոր հարցերը։ Այժմ մի երկու խոսք սահմանազատման եւ սահմանագծման մասին։ Ուրեմն նախ ուզում եմ ասել, որ Ադրբեջանական Հանրապետությունը միջազգայինորեն ճանաչված, իրավական իմաստով ճանաչված սահմաններ չունի։ Չկա որևէ մի փաստաթուղթ միջազգային փաստաթղթերի մեջ, որտեղ նրա սահմանների մասին խոսք գնա։ Դրա համար Ադրբեջանը հաճախ, ոչ թե հաճախ, սովորաբար ասում էր, հիմա լեզուն փոխել եմ մի քիչ, Ադրբեջանի միջազգայինորեն ճանաչված սահմաններ, իրավունքի անուն այնտեղ չկա։ Իսկ ճանաչումը քաղաքական ակտ է, ճանաչումը իրավական ակտ չէ, եւ Ադրբեջանի եւ մյուս հանրապետությունների կապակցությամբ միջազգային ընդունված փաստաթղթերում խոսքը ոչ թե այնտեղ սահմանների ճշտ գերտման մասին է խոսքը, այլ այդ պետությունը ճանաչելու մասին։ Ըստ էության դա դեֆակտո ճանաչման, դրանք եղել են դեֆակտո ճանաչման ակտեր։ Պատահական չէ, որ այստեղ հիշատակված դեկտեմբերի 16-ի Եվրոպական համայնքի կողմից կազմակերպված արտգործնախարարի նախարարների մակարդակով կազմակերպված ուրեմն հանդիպման ժամանակ ընդունել են փաստաթուղթ, որտեղ թույլ խոսվում է նաև վիճելի սահմանների մասին, ակնարկում են իրենք, որ այդ սահմանները նաև վիճարկելի են, բայց մենք չենք օգտվել դրանից, մենք չենք կարողանում այդ փաստարկները տեղը բերել եւ օգտագործել մեր օգտին։ Հիմա չենք կարողանում, բայց այդ փաստը, այդ բոլորը մեզ մոտ կա։ Ընդ որում, երբ մենք գնանք դեպի միջազգային կամ միջազգայինորեն ընդունված հայտնի փաստաթղթեր, բայց մեր տրամադրության տակ որոշակի փաստաթղթեր կան, Ադրբեջանի տրամադրության տակ չկա, մեր տրամադրության տակ կա։ Դա Կարսի պայմանագիրն է, Կովբյուրոյի որոշումն է, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հրճակումը։ Սրանք իրավական իմաստով տարբեր փաստաթղթեր են, բայց ժամանակին հնչեցվել են, խորհրդային տարիներին ճանաչվել են, եւ ուրեմն խորհրդային իշխանությունները նույնպես հետևել են այդ, ընդունել են այդ փաստաթղթերը։ Բայց ես ձեզ պետք է ասեմ, որ այստեղ մեծ գործ կա կատարելու, որովհետեւ Կովբյուրոյի մասին մենք պետք է ուրիշ լեզվով խոսենք, որովհետեւ Կովբյուրոյի որոշումը այլ որոշում է իր բնույթով, ի դեպ չընդունված որոշում, Կովբյուրոյի որոշումը չի ընդունվել, ամսի 4-ին ընդունվել է քվեարկությամբ, 5-ին չի ընդունվել, ուղղակի փակել են լիստը, հայտարարել ու փակել, չընդունված որոշմամբ մի մարմնի, որ իրավունք չներ այդպիսի որոշում կայացնելու։ Վերջապես, կա փաստաթուղթ մեր տրամադրության տակ, դա այդ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանի վերաբերող ԽՍՀՄ առաջին հանրագիտարանում դրված քարտեզներն են, որից հետո Հայաստանի տարածքից իրավաբանորեն ապորինի ձևով ավելի քան 500 քառակուսի կիլոմետր, հիմա 540 քանի, 50 քանի է դարել, ուրեմն կիլոմետր Ադրբեջանը օկուպացրել է։ Հիմա մի երկու խոսք հետևյալի մասին, մեր այս փաստաթղթի մասին, որ պետք է խնդրեմ պարոն Մանասյան, ես մի երկու բան եմ անացել ասեմ, ուրեմն այդ փաստաթուղթը, եթե ծանոթանում ենք ադրբեջանական փաստաթղթերին, որ նրա ներկայացնում է ՄԱԿ անվտանգության խորհրդին, տեսեք ինչ մակարդակով է գրված, մենք Հայաստանը որևէ մի փաստաթուղթ ՄԱԿ չի ներկայացրել, չի ներկայացրել, եւ այդ լեզվով, այդ բարձր կեղծ, բայց բարձր պրոֆեսիոնալ լեզվով փաստաթղթերին մենք չենք պատասխանում, միջավոր չենք պատասխանում։ Ի դեպ, ես ձեզ պետք է ասեմ, վերադառնալով դրան, նաեւ մենք պետք է մասնագիտական
խորը մասնագիտական գնահատականներ տանք Ռուսաստանի եւ Եվրոպայի արիմուտքի հարաբերությունների։ Մենք երբեմն սխալ լեզվով դրանց մասին խոսում, ինչպես երկու օր առաջ խոսեց, երկու օր առաջ ինչա խոսեց պարոն Սիմոնյանը։ Ուրեմն Եվրոպան 1901 թվական ճանաչում է մի հանրապետություն, ադրբեջանական հանրապետությունը, որտեղ մինչ այդ ճանաչումը որևէ անգամ ինքնորոշման ակտ չի եղել, որևէ անգամ անկախության հանրաքվե չի եղել, որևէ անգամ, եւ չի ճանաչում Արցախը։ Մենք հակամարտության կերպար պետք է ձևավորենք եւ այդ հարցերում թուլանում ենք։ Մենք այս փաստերը, նա որ սահմաններ չունի միջազգային ճանաչված, նա որ ագրեսոր է, որ ցեղասպանել է ադրբեջանահայությունը, եւ վերջապես որ Եվրոպան մեղք ունի դրանում, եթե կարող է մենք դա չասենք, կարող է մեր բարեկամները ասել, բայց մենք չենք աշխատում այդ ուղղությամբ։ Մենք հակամարտության սխալ կերպար, ադրբեջանի ձևավորած սխալ կերպարից դուրս չենք գալիս։ Վերջապես վերադառնում եմ ես այդ մի կուսակցական բյուրոյի հարցին եւ ասում եմ, եկեք այդ բանը արեք, բոլորս միանանք եւ այնտեղ չլինի, եկեք ինձ մոտ, եւ այդտեղ համաձայնության շանսերը ավելի մեծ կլինեն։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն, պարոն Մանուսյան։ Զարուհի Փոստանջան, խնդրում։ Հաջորդը Տիգրան Աբրամյան։ Հարգելի հայրենակիցներ, իհարկե ես ուզում եի ասեի ոչ թե հայրենակիցներ, որովհետև այսօր մեր հայրենիքում բռնազավթված, բացի հայրենակիցներից ապրում են հայեր եւ թուրքեր։ Իհարկե մենք ունենք փոքրամասնություններ, եզդիները, մեր բարեկամ ազգն է, որը նույնպես բազմաթիվ զոհեր տվեց պատերազմի ժամանակ, եւ երեք չի առաջորդվա զոհերից մեկը երիտասարդ մի եզդի տղա էր, որի կյանքը զրկեց թշնամին։ Հիմա մենք խոսում ենք այս հայտարարության մասին, դեմարկացիա, դեմիլիտացիա։ Իհարկե ճիշտ ձևաչափ է, որ կանչել եք, հրավիրել եք եւ այստեղ այս քննարկումն եք անցկացնում, բայց ես պետք է ասեմ, որ արդեն իսկ դեմարկացիա, դեմիլիտացիա տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության տարածքում, եւ երբ անցնում էի, որ պետք է այս դահլիճի այն աթոռին փորձեի նստել, ասեցին այն կողմի գնա, ասեցի ինչի այդտեղից վատ հոտ է գալիս, ասեցին այո, այնտեղ թուրքերն են նստում, չակերտավոր ԿՊ-ն է նստում, իսկ վատ հոտ մենք գիտենք ումից է գալիս, իհարկե թուրքերից, եւ շատերը, ովքեր ապրել են թուրքերի ներկայությամբ, այդ ազերի թուրքերի, գիտեն, թե իրենց բնակարաններից ինչ հոտ էր գալի եւ ինչպես էին փախչում այդ հոտից։ Ես անձամբ չեմ տեսել, Երևանում եմ ծնվել, մեծացել, մեր թաղամասում թուրքեր չէին ապրում, բայց Սյունիքում ապրող մեր հայրենակիցները շատ լավ գիտեն այդ թուրքի հոտը եւ թուրքը ինչ է իրենից ներկայացնում։ Հիմա այս դահլիճը արդեն այդ փուլով անցել է եւ մենք տեսել ենք այդ դեմարկացիա, դեմիլիտացիայի նաև պտուղները, երբ օգոստոս ամսին այս դահլիճում ինչ վայրակ հարձակում էր տեղի ունեցել թուրքերի կողմից։ Հիմա ես տեսնում եմ նաև դահլիճից դուրս զինվորական զգեստով հայերեն լեզվով խոսացող մարդկանց, երբևիցե, եթե սա դեմարկացիոն, դեմիլիտացիոն հանձնաժողովով անցած շենք չլիներ, ապա զինվորական զգեստով մարդիկ ինչ գործ ունեն այստեղ։ Պետք է լինեն սովորական զգեստով, ինչպիսին ես նրանց տեսել եմ մշտապես։ Հիմա հասկանալի է, որ թուրքը այլևս դեմարկացիա, դեմիլիտացիա անցկացման ներքո գտնվում է մեր Հայաստանի Հանրապետության վարչական շենքերում։ Մենք թուրքից ակնկալիք չունենք, որովհետև նա նույն ցեղասպան թուրքն է, չի ապաշխարել եւ դեռ շարունակելու է իր ցեղասպան ծրագիրը, դրա մասին հայտարարում է։ Հետևաբար մեր գործողությունները ոչ թե թուրքից, թուրք Նիկոլից, թուրք Նիկոլի կնոջից, որը գնաց եւ թուրքական օպերացիան իրականացրեց Ստեփանակերտի բունկերում,
ոչ մի բան չպետք է սպասենք։ Մեր բանակը չի պարտվել, մեր զինվորը չի պարտվել։ Այս փաստաթուղթը, որը կնքվել է թուրքերի ներկայացուցիչի կողմից։ Այն էլ այս Կովկասյան թուրքի Ալիևի Պեշկայի կողմից է այդ փաստաթուղթը ստորագրվել։ Եվ բանակը տարել են միտումնավոր կործանման հենց հարավային մասում այդ բարոյա հոգեբանական աջակցության հրամանգների ներքո։ Ինչ է մեզ մնում։ Եթե ինչ որ մեկը մտածում է, որ իր խմբակով դա լինի, անունը ինչ ուզում է հրճակի, կարող է հաղթահարել Թուրքիին, ապա սխալվում է։ Պետք է օջախները լինեն բազմատեղ եւ ներառեն ոչ միայն մեկ հրապարակ, մեկ դահլիճ, մեկ ամբիոն, այլ Հայաստանի Հանրապետության բոլոր հրապարակները, որտեղ պետք է հավաքվեն հայերը, բացառելով թուրքերին, թուրքերին հանելով մեր մեջից։ Դրա համար մենք պետք է իրապես պաշարենք առաջի հերթին մեր ազգային վարչական, պետական ազգային վարչական շենքերը։ 1901 թվականին Զորավար Անդրանիկը, երբ պաշարում էր Արաքելոց վանքը, ուներ ընդամենը 3 տասնյակ զինվոր և Գևոր Չաուշին։ Ինչ է այստեղ հավաքված այս պատկառելի կանայք և տղամարդիկ, ես ձեզ ճանաչում եմ, գիտեմ, որ մեծ հայրենասերեք և նաև ձեր ոլորտի բարձրագույն մասնագետները։ Մենք ինչ է չենք կարող այդպիսի պաշարումներ իրականացնել Հայաստանի Հանրապետությունում։ Իհարկե կարող ենք։ Հենց այս դահլիճից սկսենք պաշարումը։ Էդգարը ասեց, որ կարող ենք նոնստոպ անցկացնել այստեղ այս միջոցառումը։ Իհարկե օրենքով սահմանված սահմանափակումներ կան, բայց պաշարումը անհրաժեշտ է։ Այդ պաշարման մեջ պետք է ներգրաված լինեն մեր բոլոր քաղաքական այրերը, ռազմական այրերը, եւ նրանք պատրաստ են։ Չի կարող լինել անջատում, չի կարող լինել մեկ հրապարակ կամ մեկ ամբիոն։ Բոլորի կարիքը մենք ունենք։ Հիմա մեր բոլորի ուժերը պետք է մեկտեղ ենք։ Եվ հետեւաբար խոսել Թուրքի Պեշկա Նիկոլի հետ, որի ներկայացուցիչներ այս դահլիճում կարող են այստեղ չգիտեմ ինչեր կազմակերպել, դա անիմաստ է։ Մեր խնդիրը, նույնիսկ եթե փաստաթուղթ այդ թուղթը ստորագրվի կամ չստորագրվի, այնուամենայնիվ խաղաղ կյանք մեզ մոտ ապագայում չի սպասում։ Հետևաբար, եթե մենք ուզում ենք ունենալ հայրենիք եւ պետականություն, մենք դրա համար պետք է պայքարենք։ Իսկ պայքարը կարող է տեղի ունենալ միայն եւ միայն ռազմաքաղաքական միավոր ստեղծելու միջոցով և այդ միավորով պայքարելու միջոցով։ Անցյալ տարի այս օրերին, սրանից առաջ, դեռ պատերազմը չէր ավարտվել, հայտարարվեց ռազմաքաղաքական շտաբ ստեղծելու մասին։ Այդ գաղափարը շատերի կողմից մերժվեց, նախկինների վերադարձով, չգիտեմ ինչով եւ այլն։ Շատերի իշխանությունների։ Իշխանություն չեմ, թուրքերի, թուրքերի ներկայացուցիչ։ Մենք իշխանություն չունենք այսօր Հայաստանում։ Բայց ունենք առնվազն, պատկերացրեք 901 թվից հետո ունենք ազգային ժողով, այստեղ մենք նստած ենք, հենց հիմա կարող ենք այդ պաշարումը կազմակերպել։ Դա անհրաժեշտ է եւ բոլոր այն մեր հնարավորությունների եւ ռեսուրսների մեկտեղում պետք է տեղի ունենա, անկախ նրանց, սա իրենք մեկ է չեն ընդունելու։ Իրենք գալու են թուրքական որմակով այստեղ, մեծամասնություն են լինելու, եւ ինչ է գրենք այս փաստաթղթի մեջ, նրանք մերժելու են, պարզ չէ՞ ձեզ։ Ինչ էլ ասեն թուրքերը Նիկոլի, որովհետեւ չենք մոռացել, չէ՞, ինչպես է Չաուշօղլին ու Էրդողանը պաշտպանում Նիկոլին։ Մեր պատմության մեջ, եթե մեր ներկայացուցիչին պաշտպանում են, ուրեմն դա ի՞նչ է նշանակում, դա մեր ներկայացուցիչ չէ։ Հետևաբար ես կոչ եմ անում ուղակի պաշարել այստեղից սկսած բոլոր պետական շենքերը, վերցնել, ստանձնել պարտականություն իրականացնելու ռազմաքաղաքական ղեկավարում։ Եվ եթե այս թուրքի պեշկան Նիկոլը վաղը մեկնելու է, ապա նաև թույլ չտալու, որպեսզի նա մուտք գործի Հայաստանի Հանրապետություն, պաշարել նաև օդանավակայանը։
Եվ ձեզ ասեմ, կներեք, որ չարաշահում եմ, ինքը որ 10 հոգով քայլում էր, նրան բերեցին, դա ինքը չի եկել։ Թողականք չթվամ ինչ որ մեկին, որ կարող է 10 հոգով քայլել կամ ինչ որ մի խմբակով քայլել եւ գա ինչ որ մի բան փոխի։ Եթե մենք ուզում ենք իրապես ազատվել թուրքերից, Եվ չցեղասպանվել, որը մեր դուրն է թակում, ոչ միայն պատերազմը, այլ ցեղասպանությունը։ Մենք պետք է համատեղենք մեր բոլոր ուժերը եւ անունների այդ պիտակավորման գործընթացը կամ մտայնությունը այդ հիմար դնենք մի կողմ, որովհետեւ թուրքը չի հարցնելու դու նախքին ես, ներկան ես թե ապագան ես։ Այդ ապագա գորացողներին, բղավողներին կամ այսօր թուրքական հոտի մեջ գտնվողներին Այդ թուրքը գալու է իրենց հելը գլխատելու։ Այսքանը։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, մեր նիստը ըստեյության երկրորդ նիստի ժամանակը սպառվել է, առաջարկում եւս 30 րոպե ավելացնենք, դեր ցանկի վրա ունենք 12 հերթագրվածներ, բայց մենք խնդրեցինք նաեւ որպեսզի պատգամավորները դուրս գան իրենց ելույթ իրավունքը զիջեն մեր մյուս մասնակիցներին։ Ես արդեն պետք է խնդրեմ, եթե 5 րոպեն անցավ, ստիպված ընդհատելու եմ, որպեսզի կարողանանք 30 րոպեիվա մեջ մեր նիստը ավարտենք, հաջորդ ելույթի համար Աբրամ Գասպարյան խնդրեմ, պատրաստվի Թաթուլ Մանասարյանը։ Շնորհակալություն, հարգելի նախագահություն եւ լսումները նախաձեռնած խմբակցություն, նաեւ ընդդիմադիր խմբակցություն։ Մարիա Զախարովան Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ արդեն որոշ բացահայտումներ արել է, որոշ փակագծեր բացել է վաղվա սպասվող հանդիպման վերաբերյալ, զուտ լրագրողի ռեժիմը միացավ հիմա ինձ մոտ, մի երկու նախադասություն փորձեմ ներկայացնել, վաղը առանձնահատուկ ուշադրություն կդարձվի Ղարաբաղում նաև առևտրատնտեսական և տրանսպորտային կապերի վերականգնման զարգացման հարցին, միջազգային փոխադրումները չարքելափակված երթուղիներով կիրականացվեն միջազգային պայմանագրերի և կողմերից յուրաքանչյուրի ազգային օրենսդրության հիման վրա։ Մենք տեսնում ենք հաղորդակցությունների ապաշրջափակման լավ հեռանկարներ, իհարկե հաշվի առնելով բոլոր կողմերի շահերի հավասարակշռությունը։ Մեկնաբանություններ ինձ թվում է առաջիկայում կլինեն նաև, մենք վաղականատես կլինենք այս բարձ ստորադասական նախադասության տակ դրված ականներին, շատ լավ կլինի, եթե Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը զբաղեցնողը, որը ներկայացնում է նաև մեր երկիրը այդ բանակցություններում, փորձի հասկանալ, թե այդ արդյոք այդ կողմեր եզրույթի մեջ մտում է նաև Լեռնային Ղարաբաղը որպես առանձին սուբյեկտ։ Ես իմ ելույթը կկառուցեմ շատ առարկայական, ինչպես մի քանի ելույթներ այստեղ քիչ առաջ հնչեցին եւ շատ կարևոր շեշտադրումներ արեցին, կանդրադառնա մի պրոցեսի, որի միջով մենք անցնում ենք եւ անհրաժեշտ դրամայական է դարձել պայմանավորված տարածաշրջանում անվտանգային նոր ճարտարապետության և հրամայականներով, և սպառնալիքներով, և վտանգներով։ Սա բարդ պրոցես է, բազմաշերտ, բազմափուլ, որին մենք այսպես թե այնպես առնչվելու ենք, և պաթետիկ ելույթները զուտ հայրենասիրական հողի վրա ելույթները մեզ ավելի շատ խանգարելու են, որովհետև այստեղ պետք է ռացիոնալ միտքը օգտագործել, միտքը ճիշտ համախմբել, իրավական և քաղաքական մեր ամբողջ մտավոր պոտենցիալը ճիշտ օգտագործել, ի վերջո ունենալու մի փաստաթուղթ, որը մեզ կապահովագրի առաջիկայում մեծ մերձավոր արվելքի տարածաշրջանում սահմանների փոփոխությունից։ Սա միայն ներ տարածաշրջանային խնդիր չէ, սա Հարավ-Կովկասյան ճակատագիր չէ ի վերջո։ Եվ Տիկին Ալավերդյան քիչ առաջ մի քարտեզ ցույց տվեց, ես էլ փորձեմ մերձավոր արևելյան մոդելավորումից մի օրինակ բերել։ 90 թվականին Մադրիդի բանակցությունների ժամանակ, խաղաղության բանակցությունների ժամանակ, երբ Իսրայելը արգելել էր
Պաղեստինին առանձին պատվիրակությամբ մասնակցել եւ Հորդանենեն կազմում էին մասնակցում։ Յասիր Արաֆաթը մի քարտ էս ցույց տվեց, որը մշակվել էր դեռևս 89 թվականին, որտեղ հստակորեն նշվում էր 20 տարի հետո Մերձավոր Արևելքի քարտեզի մասին, ինչը 2003 թվականին Իրաք-ամերիկյան եւ դաշնակիցների զորքերի ներխուժման ժամանակ դա իրականություն դարձավ։ Քարտեզների հետ կապված շատ կարևոր մի քանի արտահայտություն ասեմ, պարոն Մանասյանը շատ ճիշտ ընդգծեց, որ Ադրբեջանը արդեն 20 տարի է իր հայտնի թեզերը 1 միլիոն փախստական 20% օկուպացված տարածքներ այդ թեզերի ժամանակ միշտ գործածում է միջազգայինորեն ճանաչված սահմաններ արտահայտություն, որովհետև իրավունքի դաշտում այդպիսի կարգավորումներ դեռ չկան։ Դելիմիտացիայի եւ դեմերկացիայի գործընթացը երկարատև է, բազմաշերտ, բազմափուլ եւ ենթադրում է սահմանագծման, վարչատարածքային եւ իրավական ասպեկտների հստակեցում, ազգային եւ միջազգային իրավական եւ օրենսդրական կարգավորումների հստակեցում, բանակցային թիմի հայտագրում, ձևավորում եւ նախապատրաստում, փաստաթղթերի դոսիեի ամբողջական կազմում, բանակցային պլատֆորմի հստակեցում, բանակցությունների մեթոդաբանության համաձայնեցում, որպես ՀՀԿ մասնակից պետություններ Հայաստանն ու Ադրբեջանը այստեղ ելույթները ես ամբողջությամբ լսում եմ, երկու շատ հետաքրքիր ռևերանս հղում տեղի ունեցավ, հղում լսեցինք, սա շատ կարևոր հանգամանք է, որը կարծում եմ հայկական բանակցային պորտֆոլիոից չպետք է դուրս գա, չհիմնավորված ինչ-որ ելույթներ ունենալու փոխարեն եւ աշխարհին ցույց տալու, թե մենք ժողովրդավար ենք, կամ ես այդ եզրույթները գիտեմ, դելիմիտացիա, դեմարկացիա ասում ենք, ՀՀԿ-ն 2005 թվականից սկսած շատ հստակ ձևավորել է դելիմիտացիա եւ դեմարկացիայի վերաբերյալ դասագիրք ուղակի ժամանակակից պետությունների, մասնավորապես պոստ-տոտալիտար պետությունների սահմանագծման վերաբերյալ։ Չպետք է մոռանալ այստեղ, ինչպես նաեւ Հայաստան խմբակցության ընդունած հայտարարության մեջ հղում կա եւ պարոն Օհանյանը քիչ առաջ նշեց Հելսինկյան եզրափակիչ ակտի 10-ը սկզբունքների մասին, չպետք է մոռանալ ՄԱԿ-ի կանոնադրությունը եւ Փարիզի խարտիան, որտեղ խոսվում է մարդու իրավունքների, ժողովրդավարության եւ ընդհանրապես իրավունքի գերակայության մասին։ Ներողություն եմ խնդրում, ընդամենը երկու խնդրի պիտի անդրադառնամ։ Քարտեզներ, որ գերագույն գլխավոր բանակցողը ասում է, ես թևիս տակ կդնեմ, կգնամ, կբանակցեմ, սականեմ, իսկ ինքը չգիտի կամ որևէ մեկը կասկածում է, որ քարտեզները նույնպես իրենց մեծ սխալներ են պարունակում եւ նման քայլի գնալուց առաջ պետք է ձևավորել ընդհանրապես մեծ հանձնաժողով, վաղը որ գնում է ամսի 26-ին ինչ-ինչ խոսելու, ես ընդամենը պիտի հարցադրումներ տամ, թող դրանց փորձի պատասխանել մինչև գնալը։ Արդյոք Հայաստանը ունի վաղը Մոսկվա հայտագրած իր բանակցային թիմով պետական մարմինների, գործառույթների եւ խնդիրների որոշած փաթեթ, իրավական ակտերի եւ տեխնիկական պահանջների մշակում, բանակցային կարողությունների մշակում, աշխատանքը կանոնակարգող համատեղ փաստաթղթերի պատրաստում, պետական սահմանի սահմանազտման մուտքային տվյալների համաձայնեցում, կա ընդհանրապես ռուսական կողմի կամ ադրբեջանական կողմի հետ, մենք ուր ենք գնում այսպես բոբիկ, սահմանի հաստատման վերաբերյալ միջազգային պայմանագրերի մշակում եւ կնքում, եւ այդ պայմանագրերը պիտի գրանցվեն միավորված ազգերի կազմակերպությունում։ Հարց այստեղից, մեր իրավական թղթապանակը որտեղ է եւ ՄԱԿ-ը ինչ սահմաններով է Ադրբեջանը ճանաչում ընդհանրապես որպես միջազգային իրավունքի սուբյեկտ։ Պարոն Սաղաթելյան, ներողություն, եւս մեկ առաջարկ պիտի անեմ։ Նորմալ երկրներում նման պրոցես դելիմիտացիայի եւ դեմարկացիայի նախաձեռնում է պետության գլուխը։ Մեր սահմանադրությունում ով է պետության գլուխը? Հանրապետության նախագահը կամ եվրոպական պարլամենտարիզմի մեծ ճանապարհ անցած երկրներում խորհրդարանի նախագահն է սովորաբար նման պրոցես նախաձեռնում, որին մասնակցում են քաղաքական համակարգի գրեթե բոլոր ինստիտուտները, ես ընդամենը մի քանիս թվարկեմ, որովհետև ելույթս բացառապես գիտական եւ վերլուծական հիմքով էի պատրաստել,
Քաղաքական գնահատման եւ նախնական բանակցային կարողությունների ձևավորման համար այս process-ում ընդգրկվում է առաջին հերթին ընդդիմադիր խմբավորումների, ինչպես նաեւ խորհրդարանի եւ կառավարության շահագրգիռ նախարարությունների, այդ թվում պաշտպանության, արտաքին գործերի, տրանսպորտի, կապի, ներքին գործերի եւ պետական գերատեսչությունների ներկայացուցիչներ, միջազգային իրավաբաններ, քարտեզագետներ, հողաչափեր եւ սահմանապահ ծառայություն իրականացնող ներկայացուցիչներ, տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ, այս ամբողջ գունապնակից գործող իշխանությունը որևէ մեկին հարց տվել է ընդհանրապես, կարելի է ձեզ ներառել այս process-ում, թե ոչ։ Ընդամենը ուզում եմ հիշեցնել եւ ամփոփել, որ 1973 թվականի Յոմ Կիպուրից հետո, երբ Եգիպտոս եւ Իսրայելի միջև սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքները պիտի տեղի ունենային եւ Քեմփ Դեյվիդյան բանակցային փաթեթով դրանք հաջողության հասան, այդ process-ը տևեց 5 տարի, որովհետև ճիշտ է, Անվար Սադաթը վճարեց իր կյանքով 81 թվականին այդ պայմանագիրը կնքելու համար, բայց մինչև 90-ականների կեսեր Եգիպտոսն ու Իսրայելը բանակցում էին Սինայի թերակղզում, անապատում գտնելու այն աշխարհագրական տեղանքը կամ այն ծառը անապատում, որը կլինի այն կետը եւ կբաժանի երկու երկրների միջև սահմանները։ Ինչի մասին ենք մենք խոսում, որպես առաջարկ մեր ընդդիմադիր խմբակցություններին, պարոն Անյան, Genesis Armenia գիտավելուցական կենտրոնը պատրաստ է այս հարցով հրավիրել ձեզ, նաեւ ձեր եւ պատմունեմ Դաշինքի մասնակցությամբ, մեր բոլոր մասնագետներին, նաեւ մեր կադրային բազայում ամբողջ աշխարհով մեկ սփռված միջազգային իրավունքի հայ մասնագետներին, որոնք պատրաստակամ են այս դոսիեն, այս թղթապանակը պատրաստել, եւ դա լինի մեզ համար ուժեղ կրնակ առաջիկա ցանկացած բանակցություններում մեր այդ թղթածրարից օգտվելու համար։ Այսօր Մոնթեի ծննդյան օրն է, ընդհանեն այս լարված մթնոլորտը թեթևացնելու մեկ մեջբերում լեգենդարավոից, Մոնթեն ասում է՝ «Տղերք, չկրակեք, հրադադար է»։ Ասում են՝ «Բա որ իրենք կրակեն»։ Ասում է՝ «Մարները լացացրեք»։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Թաթուլ Մանասարյան։ Սիրելի գործընկերներ, ես ուզում եմ հետևյալն ասել, իհարկե ինձ առաջ Տիկին Փոստանջանն ասեց, դեմարկացիա եղել այստեղ այս կողմի վրա ԿՊՆ-ը եւ այլն, ես ուզում եմ մի այլ փաստ արձանագրել։ Դելիմիտացիա եւ դեմարկացիան առաջին հերթին ազգային ժողովով է անցնում, եւ հենց այսօր այս պահին ուզում եմ հետևյալն արձանագրել։ Խորհրդարանական երկիր համարվող Հայաստանում խորհրդարանական համակարգը թեև իմ սրտով չէ, խորհրդարանական մեծամասնությունը իրեն դրել է խաղից դուրս, չի կարևորել այս լսումները, իրեն չի հետաքրքրում, եւ այսուհետ, պարոն Անյան, կարծում եմ, որ համապատասխան վերաբերմունք մենք բոլորս, եւ խմբակցությունը, որ ձեռնարկել է, եւ բոլորս պետք է համապատասխան վերաբերմունք, եւ դրա հիմքը արդեն ունենք այս փաստով, մեկ ներկայացուցիչ անգամ չկա իշխանությունից։ Ես իհարկե պատրաստում եի որոշ նաև տնտեսական հետևանքներին անդրադառնալ, թե ինչ դա կարող է տալ մեր երկրին, ինչ վնասներ, բայց մինչ այդ ուզում եմ անդրադառնալ հայտարարության տեքստին, որովհետև չմոռանանք, որ մենք հայտարարության համար ենք այստեղ, նախագիծն ենք քննարկում։ Կուզենայի արձանագրում է պարբերության մեջ նշված, երբ վկայակոչվում է 69 թվականի Վեննայի կոնվենցիան, նշել, որ ի թիվս այլ դեպքերի առոչին չէ ոչ միայն ուժի սպառնալիքի եւ այն կիրառելու միջոցով ցանկացած միջազգային համաձայնություն, այս դեպքում մեր կողմից կարող ենք ավելացնել նաեւ հայրենազրկման սպառնալիքի տակ, որովհետեւ սա հորինվածք չէ, սա իրականությունն է, որ մարդիկ հայրենազրկվում են ամեն օր, եթե իրենց
բնակավայրից իրենց հայրենիքից դուրս են հրավիրում։ Շարունակում է դկետը, շարունակում է Թուրքիան բաց այդ աջակցել Ադրբեջանին, ես այստեղ եւս առաջարկ ունեմ, ոչ թե աջակցում է, այլ ահաբեկչությանը մասնակցում է, որովհետեւ ես ինքս պատերազմի մասնակից եմ եղել եւ հիշում եք, ես հետ կիսվել եմ Ստեփանակերտում վիրավորում ստանալուց հետո։ Ես իմ ձեռքին ունեցել եմ ավտոմատ, երրորդ սերունդի զենք։ Վերևում Թուրքիան էր, ադրբեջանական պատերազմ կռիվ չէր դա։ Եվ ուզում եմ, որ դա պատշաճ ձևակերպում էստեղ ստանան, նա չի աջակցել, նա կռվել է պարզապես մեր դեմ։ Եթե Ադրբեջանը լիներ, ես չեմ կարծում, ինչքան էլ որ Նիկոլներ լինեին, մեզ այդքան չէին պառակտի, որ մենք Ադրբեջանին չկարողանայինք հաղթել։ Եվ ես իսկապես կոչ եմ անում երբևէ հայ զինվորի ու հատկապես հայ կամավորի հեղինակությանը որևէ մեկը չդիպչի։ Որևէ մեկը։ Դրանք մեզ համար սրբություն են։ Շատ ենք լսել այդ արտահայտությունները։ Այսօր էլ մենք պետք է պահանջենք, որպեսզի ինտեգրված լինեն կամավորները, իրենց իրավունք տրված լինի ինքնապաշտպանական մարտեր մասնակցելու, ոչ թե օտարելու կամ մարդկանց թույլ չտալու։ Հաջորդը, ինչ է պահանջում, պահանջում է Հայաստանի Հանրապետության կառավարությանը, երկու կետ ես այստեղ առաջարկեի, մինչև A և B կետերին անցնելը, նախ անվտանգության խորհրդում քննարկումը կազմակերպել, ինչի համար այդ խորհուրդը ընդհանրապես, եթե չի քննարկվում, ոչ նախ անցյալ տարվա հայտարարությունը, ոչ ներկայիս հանդիպման տեքստը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում դա քննարկվի, թող լինի Փակնիս, մենք ունեցել ենք Փակնիստեր, եւ Իրաք զորք ուղարկելու եւ այլն նոր ձևաչափ չի, բայց պարտավոր են դա անել, հատկապես խորհրդարանական կառավարման օրոք։ Պահանջների մեջ ամեն դեպքում, ես այդ ակնկալիքը չունեմ, բայց առաջարկում եմ պահանջել, որ հաշվետվություն ներկայացնի, նախ ներկայացնի, թե ինչ օրակարգով է գնում եւ ինչ է քննարկվելու, և հետո հաշվետվություն ներկայացի խորհրդարանին։ Էլի եմ ասում, վստահ եմ, որ դա չի արվելու, բայց մենք դա պիտի արձանագրենք, որպեսզի մեր պայքար ավելի սուր լինի և ավելի սկզբունքային լինի։ Եվ մարդկանց կարողանանք հոդաբաշխ բացատրել, որ ոչ թե անձնական թշնամանք ունենք, այլ սա հայրենադավություն է և օրինազանցություն։ Այստեղ եւս ես ընդունում եմ շատ կարճ, հիմա փորձեմ ավարտել, ես կարծում եմ, որ մենք կոչ ենք անում բաժնում, միջազգային կազմակերպություն եւ այլն, Թուրքիայի մասով ուղղակի պետք է արձանագրենք, որ Թուրքիան ահաբեկիչներ է ներգրավել եւ հատկապես զորավարժություններին Պակիստանի հետ իր գործընկերային հարաբերությունները պետք է իցույց դրվի միջազգային հանրությանը։ Շատ կարճ ընդամենը ասեմ, որ կարծում եմ, որ կոմունիկացիաների դեպքում մենք անպայման պետք է բարձրացնենք նաև, այո, եւ Ադրբեջանի, եւ Թուրքիայի, Վրաստանն էլ էստեղ խնդիր ունի, որտեվ 3 կոնվենցիաներ կա, որ Թուրքիան խախտում է ցամաքային երկրների վերաբերյալ, landlocked countries, 58 թվական, 73 եւ 82 թվականի, որով պարտադրվում է, ուրեմն, այդ կոնվենցիաների միացած երկրներին, իմ կողմից նշված երկրներին, ճանապարհ տրամադրել ցամաքային երկրներին, ընդ որում անվճար։ Եթե կոմունիկացիաներ եք բացում, բացեք այդ կոմունիկացիաները առաջին հերթին, ես հետո իհարկե շատ համամիտ եմ պարոն Մետքոնյանը գնաց, բայց մինչև այդ նրբություններին անդրադառնալը պետք է պահանջ դնել միջազգային նորմերը կատարելու։ Եվ վերջապես այն, ինչի մասին խոսվեց, ինչպես արդեն հայտարարեց Նայիրին Հոխիկյան, ես եւ իմ կողմից ղեկավարած կառույցը, որը հիմնադրել է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի ազգային հերոս Արկածի Տեր Թաթևոսյանը, միացել ենք այդ շարժմանը, բայց ուզում եմ առաջարկ անել, բոլոր նրանք, ովքեր միանում են, նրանք հավասար իրավունքներով են միանում, դրա համար եմ ես առաջարկն անում։ Կարծում եմ, որ երկու հիմնական պահանջ պետք է լինի։ Առաջինը՝ ապիկարի հեռացումը, դա պարտադիր պահանջ պիտի լինի, եւ դրանով մենք մեր մեջ պիտի սահմանազատում կատարենք, վաղում պիտի բարև տանք։ Եթե դեռ հանդուրժում են, ես նրան բարև տալու այդ անձնավորության կարիք չունեմ։ Եվ երկրորդը, վաղվա Հայաստանի համար համաձայնության պիտի բոլոր քաղաքական եւ ոչ քաղաքական ուժերը, թե ով եւ ինչպես, ինչ չափորոշիչներով պետք է
մեջտեղ բերեն արժանիներին արժանի արժանապատիվ երկիր ստեղծելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սերյան, ես հարգելի գործընկերներ, նկատի ունենալով, որ արդեն մեր սահմանված ժամանակից անցել ես, խնդրելու եմ հաջորդ ելույթ ունեցողները այս տրամադրությունը հասկանալու հանդերձ հնարավորինս կարճ ժամկետում արտահայտեն իրենց մտքերը։ Ալեքսանդր Կոչուբաև, նախապատրաստվի Սերգ Սրափիոնյանը։ Շնորհակալ եմ, հարգելի նախագահ, լսումների հարգելի մասնակիցներ, հարգելի հայրենակիցներ։ Մենք այսպես շատ շեղվեցինք օրակարգից, եթե մենք այստեղ հավաքվել ենք պնդումներ անելու, որ խնդրո առարկա անձնավորությունը դավաճանը և խրոնիկ տվող, դա այսպես այդքան էլ օգտակար զբաղմունք չէ, քանի որ դա տրամաբանության կանոններին համապատասխան, այսպես աքսիոմատիկ բնույթի դատողությունը և ապահովման կարիք չունի։ Ես շատ կարճ, այսպես իմ դիտակետով ցանկանում եմ ամփոփել այն, ինչ է եղել և ինչ է մեզ սպասվում։ Իսկ ինչ է եղել։ Արցախյան խնդիրը ուներ լուծման 3 հիմք, ըստ էության զարգացման 3 հնարավորություն, որոնցից մեկ ազգերի ինքնորոշման ֆորմատներ, մյուսը տարածքային ամբողջականության ֆորմատը և երրորդը ուժի ֆորմատը։ 20 տարի այսպես բանակցություններ էին ընթանում ինքնորոշման կամ տարածքային ամբողջականության շուրջ և 2018 թվականին, երբ որ Ադրբեջանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարությունը հավաստիացում ստացավ, որ Հայաստանում ստեղծվել է այնպիսի մի իրավիճակ, որ կարելի է խնդիրը լուծել ուժի միջոցով, արեց դա։ Իսկ դա ինչու ստացվեց այդպես, որովհետև ռազմական էլիտայի, հայ ռազմական մտքի և ռազմական գործունեության 20-21-րդ դարի լավագույն ներկայացուցիչների նկատմամբ հարձակումներ սկսվեցին, քաղաքական հետապնդումներ սկսվեցին, կալանավորումներ սկսվեցին, նրանք մեկուսացվեցին։ Եվ նման պայմաններում Ադրբեջանը բնական է հասկանալով, որ ուժով արդեն հնարավոր է խնդիրը լուծել, լուծեց կամ լուծում է։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ 3 տարի խաբել են։ Մենք ժողովրդավարական հասարակություն չենք։ Ես նաև հեռու եմ այն մտքից, որ մենք բռնապետական հասարակություն ենք։ Ընդամենը Հայաստանի Հանրապետությունում 3-րդ տարին է դեբիլոկրատիա է տիրում։ Այսինքն հիմար, տխմար, անտրամաբանական դատողության որևէ տրամաբանության մեջ չտեղավորվող որոշումների հավաքածու է, շտեմարան է։ Եվ այս դեբիլոկրատիայի պայմաններում մենք ցանկանում ենք որոշել մեր ապագան։ Ես չեմ ցանկանում խորանալ, որ հակասահմանադրական է, որ սա ռեֆերենդումով լուծվող խնդիր էր, որ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետության տարածքի փոփոխություն, որ պետք է ռեֆերենդում, պետք է ռեֆերենդումի միջոցով սահմանադրական նախնական վերահսկողություն և այլն։ Այս դեբիլոկրատներին չի հետաքրքրում որևէ սահմանադրական լուծում, նրանք չեն եկել, որպեսի սահմանադրական լուծումներ իրականացնեն։ Խոսում ենք դելիմիտացիան պետք է իրականացվի, խաղաղության պայմանագիր, դելիմիտացիա, դեմարկացիա։ Հարգելի հայրենակիցներ, Ադրբեջանը արդեն իսկ բոլոր փուլերը անցել է և դեմարկացիա է անում։ Մենք Հայաստանի սուվերեն տարածքում ունենք մաքսակետ, ունենք ադրբեջանական մաքսակետ և օրինակ կապան հասնելու համար մեզ տիեզերագնաց է հարկավոր, քանի որ այլընտրանքային ճանապարհը այդքան էլ բարվոք չէ կամ այլընտրանքային տարբերակը դեմարկացված, հաստացի, դեմարկացված ադրբեջանական տարածքով անցնելն է։ Եվ ինչ անել, միայն խնդիրները այսպես արձանագրելով մենք ոչինչի չենք հասնի, լուծումը մեկն է։ Փաստացի այս իշխանությունը ցույց տվեց, որ սահմանադրական ճանապարհով, լեգիտիմ ճանապարհով նրանք իշխանություն չեն հանձնելու և ամենավառ ապացույցը վերջին խորհրդարանական ընտրություններն էին, որոնք սարսափելի աղաղակող այսպես խախտումներով անցան։ Եվ մնում է մեկ ճանապարհ՝ փողոցով եկած թափորին փողոցով ճանապարհել։ Հատուկ կոչ ունեմ ընդդիմադիր գործընկերներին ընդդիմությունից,
Ձեզ հետ է ամենայն դեպս ինտելիգենցիան եւ հասարակության որակյալ փոքրամասնությունը, որոնք հասարակության շարժիչ ուժն են եւ միշտ են եղել այդ շարժիչ ուժը։ Դուք այսօր վայելում եք այդ փոքրամասնության, որակյալ փոքրամասնության եւ ինտելիգենցիայի բացառիկ վստահությունը։ Սակայն ինչպես ամեն շարժում կարիք ունի առաջնորդության, այնպես էլ իշխանափոխության պայքարը ունի առաջնորդության կարիք, մենք այդ պայքարում ձեր կողքն ենք, կրկնում եմ, որակյալ փոքրամասնությունը եւ ինտելիգենցիան ձեր կողքն է, իսկ մնացածը արդեն առաջնորդության խնդիր է։ Խնդրում եմ, առաջնորդեք այդ պայքարը, Աստված ձեզ օգնական ի գործ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Քոչվեև, պարոն Սրափիոնյան, նախապատրաստվի Մարինա Խաչատրյանը։ Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ես կաշխատեմ շատ կարճ իմ խոսքը, որտեղ այն ինչ ասվեց սպառիչ, ասվեց խորքով, ասվեց պատճառաբանությամբ, և նորից նույն փաստերին անդրադառնալը կարծում եմ շատ ավելորդ է։ Եթե մենք շարունակում ենք հավատալ, որ բանակը կարող ենք վերադարձնել իր նախկին վիճակին և զրոացնել, և դա լինելու է այս մարդկանց օրոք, ապա խորապես սխալվում ենք։ Սա աքսիոմատիկ ճշմարտություն է, փորձ հազար անգամ ցույց է տվել։ Եթե մենք կարծում ենք, որ դեմարկացիայի ու դելիմիտացիայի սահմանագծման և սահմանազատման որևէ մի կետ կարող է լինել Հայաստանի օգտին, նույնպես խորապես սխալվում ենք և մնում ենք միամտության հավատին։ Ես ուրիշ բանի մասին չեմ խոսում, չեմ էլ ուզում շեղվել։ Ես ուղղակի ուզում եմ հիշեցնել մի միտք, ներեցում, որ ասել է պատմահայրը, և որով մենք ամբողջ աշխարհին մեր իմաստնությունը ներկայացրել ենք։ Սահման քաջած զեն յուրյած, որքան հատանի, այնքան ունի։ Հիմա այս 3 տարում մենք ունենք հետևյալ նմանատիպ արտահայտությունը։ Սահման թրքած, քայլ սապոգած, որքան հատանի, այնքան ունի։ Դե արդեն հատացել է։ Եկել է ասել մի տեղ, և եթե հիմա սահմանագծվի, Հայաստանի ինքնիշխան տարածքից մենք նվիրաբերում ենք։ Մի ելք կա, սրանց հեռացումը, և մի ճանապարհ կա, միավորումը, ոչ թե այն կոչով, թե եկեք միացեք մեզ, այլ եկեք միավորվենք, և ձայն հարինյաց մտավորականների խորհուրդը որոշել է, միավորվում է բոլոր նրանց, մի կողմ դնելով ինքնուրույն մտածելու մեր պարծենկոտությունը, մեր ծրագրերի ավելի հավակնոտությունը, մեր ծրագրերի ավելի իրատեսականությունը, բոլորը թողնում ենք մի կողմ և միավորվում ենք, ում հետ, բոլոր նրանց, ովքեր այս առաջի կետին համաձայն են, սրանք պիտի հեռանան իշխանությունից, ու վերջ, ուրիշ կետ գոյություն չունի։ Հիմա եթե ես պայման եմ դնում, որ այսինչ հկն չպիտի գա, այսինչ կուսակցությունը չպիտի գա, այսինչ, չգիտեմ, կառույցը չպիտի գա, ում հետ եմ միավորվում։ Բոլոր կուսակցությունները, որոնք այս առաջի կետի հետ համաձայն են, բոլոր հկները, որոնք այս առաջին կետի հետ համաձայն են, բոլոր անհատները, որոնք այս կետի հետ համաձայն են, և եթե անկեղծ են, ուրեմն գալու են միավորվել, միավորվելու առանց եկեք ինձ հետ միավորվելու պահանջի, այլ եկեք միավորվենք պահանջով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Սրափիոն։ Ես շնորհակալ եմ նաև, որ ժամանակն էլ նկատի առաք։ Մարինա Խաչատրյան, նախապատրաստվի Սոնա Աղակյանը։ Բարև ձեզ, նախ շնորհակալ եմ Նաիրի Հոխիկյանն ես ամբյոնը մաքրելու համար, բայց ասեմ, որ կարծում եմ, որ ես ամբյոնը ոչ միայն պետք է հաղթահանվի, այլ ապագայում գուցե մենք այն կվառենք, որովհետև այստեղից և թուրքեր են ելույթ ունեցել, և պիղծեր են ելույթ ունեցել, ու դա մենք չպետք է պարզապես հանդուրժենք։ Հայտնի փաստ է, որ թույլի հետ հաշվի չեն նստում։ Իսկ ինչու մենք թուլացանք, որովհետև իշխանության եկան թուրքերը։ Այո, ես համամիտ եմ այդ մտքի հետ, և ես հայտարարում եմ, որ այո, Նիկոլ Փաշինյանը թուրք է։ Եվ ես կարծում եմ անձամբ, որ Փաշինյան Նիկոլը չպետք է վիրավորվի այդ որակումից, որովհետև իր համար դրանք բարեկիրտներ են, իր համար խաղաղասերներ են, եղբայրներ են, գուցե, հա, գուցե գենետիկ եղբայրներ են, չգիտեմ։ Ամեն դեպքում մենք տվել ենք մեր երկիրը թուրքի ձեռքը։
Ընդհանրապես քանդվել են բոլոր դիվանագիտական հարաբերությունները մեծ թեկուզ դրական վերաբերվող երկրների հետ։ Վերջերս էլ Իրան հայտարարություն արեց, որ Ադրբեջանի հետ շատ լավ հարաբերություններ ունեն, եւ վերջ, հա, մնացինք մենակ բացարձակապես։ Եվ հենց սրան էր բերում Թուրք Նիկոլը։ Ընդհանրապես առողջապահական համակարգը, կրթական համակարգը քանդվեցին։ Covid-ի դեպ պայքար, չգիտեմ, հա, ոչ ուռուցքներ, ոչ մանկական մահացություն, ոչ մի բանով սրանք չեն զբաղվում։ Ինչու՞, որովհետև երևի թե, եթե համոզված եմ, ոչ մեկ իր տեղում չէ։ Տեսեք, այստեղ մի փոքր գուցե շեղվում եմ, թե ինչու մենք թուլացանք, բայց ուզում եմ անպայման ասել։ Այս պահին կալանավորված Արմեն Չարչյանը, ես որպես բժիշկ, բժշկի երթում տալիս, առաջին կետով երթվել եմ, որ իմ ուսուցիչը իմ ծնողն է։ Եվ ես զարմանում եմ, որ բժշկական հանրությունը, հանրությունից մի քանի մարդիկ են, որ այս հարցով զբաղվում են, ահազանգում են, խոսում են եւ սրադեմ ըմբոստանում են։ Որտեղ է բժիշկների թասիբը, ես չեմ հասկանում։ Բայց երթում տալուց պարզապես խոսքեր էին ասում։ Լսում ենք թունավորումների մասին։ Փաստացի մենք չունենք ոչ ջրային անվտանգություն, ոչ սննդային, ոչ օդի, ոչ մի բան չունենք։ Հարցակում է տեղի ունենում բոլոր ուղություններով։ Օթային սահմանը բաց է Ադրբեջանի համար։ Խնդրեմ, կան քարտեզներ, on-line, կարող եք հենց պահի դրությամբ նայել, տեսնել, թե քանի ինքնաթիռ է օրեկան, ադրբեջանական ինքնաթիռը եւ պրիվատ ինքնաթիռ եւ քաղաքացիական եւ գուցե եւ ռազմական անցնում։ Եվ ինչ է հայտարարում մի գեղեցիկ տիկին, ասում է, դե մենք համոզված ենք, որ զենք չեն տանում։ Այսինքն համոզված եք, որ ահաբեկիչ չեն տանում, որ որևէ բան չեն անում, հա, այդ ինքնաթիռները։ Այդպես բացել եք ու սարքել եք պրախադնոյդ դվոր։ Գիտեք, երբ որ խոսում եք սահմանազատման ու սահմանագծման, դեմարկացիայի, դելիմիտացիայի մասին, ես ուզում եմ ասել, որ այս հեքիաթը դեռևս գրվել է այն ժամանակ, երբ որ փակվեց քարտեզագրության ինստիտուտը։ Ճիշտ այնպես, ինչպես որ համաճարակային իրավիճակի բերեցին մեզ, հենց այն ժամանակ նախապատրաստեցին, այն ժամանակ, երբ որ փակեցին ՁԱՀ-ի կենտրոնը եւ աշխատանքից ազատեցին պրոֆեսիոնալ ինֆեկցիոնիստներ, երբ որ փակեցին տուբերկուլյոզի դիսպանսերը եւ մասնագետներին ուղարկեցին աման լվանալու կամ կրազի վարորդ դառնալու, այ հենց այդ ժամանակ կազմակերպվեց այդ ամենը։ Եվ ուր են հիմա այդ քարտեզները, որ պիտի ոմն թուրք անհատ դնի իր թևի տակ եւ գնա բանակցությունների։ Մենք չգիտենք որտեղ են։ Ուրեմն մենք այո պահանջում ենք, որպեսզի մեր զինվորներին եւ մեր սահմանամերձ գյուղերի բնակիչներին զինեն։ Մենք փորձում ենք անհատապես մեր ընկերների օգնությամբ տանել զինել։ Բայց այն պահեսները, որտեղ այդ ամբողջ օգնությունը, որը եկել է Սփյուռքից, մինչեւ չբացվեն եւ այդ ապրանքը մինչեւ չտարվի առաջնագից, մենք ռեալ արդյունքի չենք հասնելու։ Դրա համար օրինակ մենք մեր թիմով նախատեսում ենք, որովհետև օրեր առաջ իմացանք տեղերը, նախատեսում ենք գնալ եւ այդ պահեսները բացել տալ։ Ես կոչ եմ անում, որ բոլորը այդ հարցով զբաղվեն։ Մի շատ հետաքրքիր առաջարկ ունեմ։ Տիկին Խաչատրյան, խնդրում եմ թույլ տաք 3 առաջարկ անեմ եւ վերջացնեմ։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանն ունի քաղաքական կյանք այնքան ժամանակ, քանի դեռ մենք նրան անվանում ենք վարչապետ եւ քանի դեռ մենք նրա ուսապարկերին անվանում ենք падգամավոր։ Քանի դեռ նրան լուսաբանում է մամուլը, ընդհանրապես պետք է Նիկոլ Փաշինյանին լուսանցքից դուրս մղել։ Կասեք Facebook-ով են անում։ Այո, Facebook-ով են անում։ Մի տարածեք այդ ամբողջ ինֆորմացիան։ Ուրեմն այստեղ ես շատ բան եմ գրել իհարկե, բայց չեմ անդրադառնա դրանց։ Մի առաջարկել ունեմ, եկեք սկսենք մեզանից, հա։ Սա փոքրիկ առաջարկ է, չի վերաբերվում ընդհանրապես թեմային, բայց այնքան շոկ է այս դահլիճում։ Սահմանին կանգնած զինվորը մի քանի տակ շոր է հագնում, բուշլատներ եւ չգիտեմ ինչեր, որպիսի կարողանա կանգնել ու պահել մեր բոլորի անվտանգությունը։ Ես առաջարկում եմ, որպիսի այս ուրեմն տարածքի ջերմությունը կտրուկ նվազեցվի։ Եվ ուրեմն ամենակարևորը, հա, շատ լավ է դիվանագիտական փաստաթղթեր, շատ լավ է հավաքներ, մենք մասնակցում ենք, որը մեզ կարծում ենք, որ ճիշտ է ի նպաստ Հայաստանի Հանրապետության։ Պարոն Հակոբյան, դուք ասացիք եւ պարոն Սրապիոնյան, մեր միավորման մասին մեծամասամբ կիսում եմ ձեր ուրեմն կարծիքը եւ մոտեցումը, ինչու մեծամասամբ, որովհետեւ ձեզ ուզում եմ փաստ ներկայացնել, հա, մարդիկ, ովքեր կան, մարդիկ, ովքեր բղավում են միանալու մասին, բայց
իմ ու քո են անում։ Այո, շարունակում են սև ու սպիտակ անել։ Այո, շարունակում են ասել, մենք սրան չենք սիրում, նրան չենք սիրում, հազար ներողություն։ Ինձ համար կարևոր չի, որ ինձ սիրեն, ինձ համար կարևոր է, որ իմ երեխան ու մյուս երեխեքը հայրենիք ունենան։ Եվ մենք տեսնում ենք այստեղ ելքը ինչպեսին պիտի լինի։ Վերջացնում եմ, հարգելի պարոն Մինասյան, մենք տեսնում ենք, որ առաջնորդը պետք է լինի զինվորական։ Ինչով են զբաղված մեր զինվորականները, մեր սպայերը։ Ժողովուրդը, եկեք խոստովանենք, որ ժողովուրդը զզվում է քաղաքականությունից։ Այո, քաղաքական գործիչները չպետք է առաջնորդեն, առաջնորդը պետք է լինի զինվորական։ Եվ երբ որ դեպքա պատահում, օգնություն է պետք լինում, շտապ օգնության մեքենան, հրշեջ մեքենան, սիրենաները միացրած շտապում են օգնության։ Այսօր օգնության պետք է շտապի, ես համոզված եմ, ես կոչ եմ անում մեր եկեղեցին։ Մարդիկ կորցրել են իրենց հավատը, մարդիկ այլևս չգիտեմ ինչերի են դավանում։ Եվ ես խնդրում եմ, այո, եթե պետք է նաև պահանջում եմ, որ եկեղեցիները հնչեցնեն իրենց զանգերը, ինչպես որ աղաղակելով օգնության է շտապում շտապ օգնության և հրշեջ մեքենաները։ Ես իմ կյանքն եմ դրել սեղանին, իսկ հարգելի պարոնայք սպաներ, դուք ինչն եք դրել։ Ես սպասում եմ, որ կհանենք բոլորս կոստյումները, կհակնենք զինվորական համազգեստ և յուրաքանչյուրս կդառնանք մեր երկրի զինվոր։ Ես բժշկելով, գուցե զինվորին օգնության հասնելով, գուցե կրակելով, ինչու ոչ։ Ապտակում են, ուրեմն քիթը ջարդիր, ոտքերդ են ջարդում, ուրեմն մորթիր, սա պիտի լինի, մենք չպետք է խեղճանանք։ Թուրքը եկել մտել է, ասում է խաղաղություն, չպետք է լինի, պարոն գեներալ։ Շնորհակալ եմ։ Սոնա Աղայքյան, մեր ավելացված ժամանակն էլ լրաց է, հարգելի գործընկերներ, խնդրում եմ 5 րոպեվան մեջ ձեր ելույթները տեղավորեք։ Հաջորդը Հրանտ Բաքրացյան, համեցեք։ Շնորհակալություն հնարավորության համար, շնորհակալություն հայամետ, հայավարի և հայերով քննարկման համար, շնորհակալ եմ, որ հայերը համախմբված են, սակայն հասկանում եմ, որ այս պահին մեզ բոլորի շեղում են, ցույց տալով այն ավտոմեքենան, ըստ որի նախկին թալանչիները պատավատապետություն էին սահմանել, իդեպ իրավունք եմ վաստակել ասելու, որ պայքարել եմ նախկինների դեմ, սակայն այս պահին ես սեղմում եմ նրան ձեռքը, որովհետև մենք բոլորս հայ ենք, բացի այն ստահակներից, ներողություն, պարոն նախագահող, այն թուրք ստահակներից, որոնց աթոռին այսօր որևէ հայ չի հավակնում նստելու։ Ես այս պահին, սիրելի հայրենակիցներ, թուրք Նիկոլի ընտրողներ, ցույց եմ տալիս այն ավտոմեքենան, որը արժե $200 միլիոն, որը գնվում է զինվորին զենք չմատակարարելու գումարներով։ Ահա, սա թալան չէ, թուրք Նիկոլ, սա պատավատապետություն չէ, սա ինչ այլասերվածություն է, որ դուք եք քարոզում։ Եվ խոսքս հնարավորինս հակիրճ ուղում եմ Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի դեսպանատանը, որը սեպտեմբերի 21-ին ուղված իր ուղերձում, թուրք ստահակին ուղված իր ուղերձում, ասում էր, որ ժողովրդավարությունը ծաղկուն շրջան է ապրում Հայաստանի Հանրապետությունում այս 3 տարիների ընթացքում։ Այս 3 տարիների ընթացքում արժեզրկեցին հերոսներին, փորձեցին արժեզրկել Արցախն ազատագրած հերոս և Հայաստանի Հանրապետությունը կառուցած, վերակառուցած ու իր քաղաքական կնքահոր վերացումից Փյունիկներից հառնեցնող հերոս նախագահին, փորձեցին արատավորել այն ազատամարտիկներին, հերոս գեներալներին, որոնցով մենք հպարտացել ենք յուրաքանչյուր սեպտեմբերի 21-ին, երբ որ տեսել ենք զինվորական շքերթը, ռազմական ցուցադրությունը մեր մայրաքաղաքի հրապարակում։ Սակայն կալանավորում են ազատ խոսքի համար։ Եվ այո, ես այսօր ասում եմ, որ ես հաղթել եմ Նիկոլին, երեք ես ստացել եմ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեից որոշումները կարճելու մասին որոշում, հարուցված վարույթները կարճելու մասին որոշում, որոնցով ես Նիկոլին անվանել էի թուրք, ինքը վիրավորվել էր, և վախենում եմ, տեսեք, այդ թուրքը վախենում եմ ազգային ժողովի նիստերի դահլիճ մտնող կանանցից, ստուգում են անգամ շրտներկի պարունակությունը, բայց նա վախեցավ
երբ որ ես իրեն կանչեցի առերեսման եւ ասացի, որ ես պահանջում եմ միջազգային անկախ փորձագիտական կլինիկայում գենետիկ փորձաքննություն, որպեսզի հասկանանք թուրք ես, ազերի ես, թե միգուցե ուդմուրտ ներողություն բոլոր ուդմուրտներից, բայց նա արագ հնարավորինս արագ կարճեց, այլևս դա թուրքը նրա համար վիրավորանք չէ, այնպես որ պայքարի իրավունքը մեր մեջ ներդրել է, մեր մեջ ծերմանել է Մոնթե Մելքոնյանը, ում տարեդարձն է այսօր, եւ պայքարի իրավունքը հայի մոտ միշտ հաղթում է, մենք հաղթելու ենք, այո, համախմբվամբ եւ մեր հայ կերպարի մարմնավորմամբ։ Իսկ այն ժողովրդավարությունը, այն բռնապետությունը, այն հայաստանականդ, թուրքամետ, թուրքասեր ու թրքահպատակ ժողովրդավարությունը, որը հայ զինվորի, հայ մարդու արյամբ է շաղաղված Ամերիկայի դեսպանատան անմիջական կազմակերպմամբ 30 տարի, սորոսական գործակալական ցանցի կազմակերպմամբ 30 տարի, որով մեզ ատելություն են սերմանել իշխող համակարգերի մեր իշխանության հանդեպ, ես այս պահին իրավունք եմ ինձ վերապահում Նիկոլի, թուրք Նիկոլի եւ Ամերիկայի դեսպանատան ու սորոսականների վերած ժողովրդավարությունը պատրել, ներողություն խնդրում եմ ձեզնից, ես չեմ այրում հարգանք ցուցաբերելով ձեր հանդեպ, ես պատրում եմ այն եւ այդ ժողովրդավարությունը մենք նետում ենք պատմության աղբամանը, այնպես ինչպես պատմության աղբամանն ենք նետում այն բոլոր ցուցաբերելի օքերացում են որ թուրքերի հան թուրքերը հայերի հանդեպ բալի գրացիական վերաբերում ունեն, հայ միշտ Հայաստանի Հանրապետությունում հաղթելու է հայը եւ այն բոլոր ուսապարկերը, որոնց ծնողները այս պահին լսելով իմ կոչը պետք է գնան եւ արյան գենետիկ անալիզ հանձնեն, թե արդյոք իրենք հայ են, թե իրենց ցեղասպանության հետևանքով բռնաբարել են կամ այլասերել են թուրքերն ու ազերիները, որի արցունքում իրենք ծնել են կամ չգիտեմ ինչ են արել այն թուրք ստահակ այս կերպարներին, որոնք կազմակերպեցին, սպանեցին, մորթեցին մեզ, որոնք ծախեցին Շուշին, որը արյամբ էր ձեռք բերված, որոնք ծախեցին Հադրութը, այսօր Տիգրանակերտում վեր է հառնում թուրքի արյունոտ ու ֆեյք դրոշը, դա դիվանքից զրկվել ենք բոլորս, մենք բոլորս արժե համակարգի եւ արժանապատվության կորուստ ունենք, իսկ այսօր այս դահլիճում ես վստահ եմ, որ համախմբումը իրականանում է եւ հայերը հաղթելու են թուրքին, մենք հաղթելու ենք։ Պարոն Բաքրացյան, խնդրում։ Շնորհակալություն հավաքի համար։ Համաձայն եմ փաստաթղթին, որ կա, չեմ ուզում դա քննարկել։ Մի քանի բան եմ ուզում ասել, 5 բան եմ ուզում ասել, բայց չեմ հասցնի 5 րոպեի ասել։ Ուրեմն 5-րդ կետից սկսեմ։ Ուրեմն առաջի կետը բխում անձանից, երկրորդ կետը առաջի կետից, երրորդը երկրորդից, չորրորդը երրորդից, 5-ը չորրորդից։ Բայց ես սկսեմ 5-րդից, մի քիչ խառնեմ ձեր բանը։ Ես կուզենայի, պարոն Սաղաթելյան, խոսքս ձեզ է վերաբերում, բոլոր ընդդիմադիրներին, որ այստեղ գրեք նաև միաստորագրե հավաք կազմակերպենք արգումենտը իշխանության, որ իրան ժողովուրդը պաշտպանում է, հզորը հունիսի 20-ին ասում 650,000 ձայն եմ ստացել, ես հանդիպում եմ մարդկանց հետ և գյուղերում, տեղերում, ինձ ասում են, այ որ գա կստորագրեմ, չնայած ես ձայն եմ տվել, միաստորագրի հավաք կազմակերպենք, դրեք խնդիր մեր առաջ, օրինակ մեր կուսակցության առաջ, բոլորի առաջ, հլը հավաքենք, տնենք ինչքան են, հլը մի 700,000-ը հավաքենք, տնենք ինչ են խոսելու դրանց հետո, իդե պրոցեսը երկար է տևելու, հեշտ չլինելու իշխանապխությունը, իշխանության շանսն այսօր կամ իշխանությունը չտա կամ ընդհանրապես Հայաստանը տա, որտեղ այն Հայաստանում, որտեղ ուրիշ իշխանություն կա, իրանք դատվելու են, սա հիշեք, իրանք են բան են, են ոնց ասում զագնիվուկլ, այդ զվերի պես են, կենդանու պես են, իրանք այդպիսի վիճակում են, իրանք վտանգավոր են հիմա, ես հիմա խոսում եմ պրակտիկ մի բանի հասնելու համար, թե չէ էմոցիաները լավն են, հաջորդը, արդեն չորրորդ կետը, հա, 5, հիմա չորրորդը, հիմա նայեք ինչ վիճակա, դելիմիտացիան և դեմարկացիան հարց չեն լուծում, առաջը կա 10-15 տարում չի լինում, Վրաստանի հետ մենք դելիմիտացիա ունենք, դեմարկացիա չենք կարող անենք, ոչ Բավրայում, ոչ էլ Պրիվոլնոյում,
Privolne men gyugatsakan dasht unenk vor mi tari vratsin varum tsanum mi tari mer gyugatsin arum men bavrayum et probleme harverjapes unenk da shat dzhvar bana chka atens hunar vor esor storagrin voroshvetsin Hayastani Hanrapetyan sammanere poker shat tvas chtvas vochok chi chanachelu u menk vtangi arach en yete chka samman chka Hayastani Hanrapetyan vortev hayti chi vortegh ayn sksvum yev vortegh ayn verchanum Es pasti araç են մեզ կանգնացնում Ադրբեջանը եւ Թուրքիան։ Մենք ունենք Ռուսաստանի пассив դիտարկումը եւ փորձում ենք միջնորդել։ Մենք ունենք ՆԱՏՕ-ի լրիվ համաձայնությունը դեպի Թուրքիան։ Առանց ՆԱՏՕ-ի Թուրքիան չեր օգնի Ադրբեջանին։ Ռուսաստանի դաշնությունը զգուշավորվում, Իրան բրդում են դեպի պատերազմ Թուրքիայի հետ։ Ու քծում բռնում է հայերը այդքան արժեն թե չէ։ Իսկ եթե այդ պատերազմը իրանք հաջողություն չունենան, միակ զենքը իրանց միջուկային զենքն է։ Ուրիշ զենք չունեն։ Երրորդ կետը, միջուկային զենքը։ Լսեք, Էրդողանը վերջի մի ամսում 3 անգամ հայտարարել է միջուկային զենք ունենալու հրատապության մասին, ոչ ոք ոչինչ չի ասել։ Այդ 3-ից մի հաղորդումը եղավ Ստամբուլում հավաքեցին այդ բաներին, թուրքական աշխարհի ներկայացուցիչներին, եւ ինքն ասաց, որ այդ զենքով ինքը կկիսվի, այսօր այդ ասենք Ուզբեկստան բան, որ գնում են դեպի այնտեղ, նաեւ հույսն է, որ միջուկային զենք կստանան Էրդողանից։ 85 գործանը կառուցել 12 տարում ռազմական։ Այսօր իր արտադրած Ալթայ տանկերը թուրքական բանակի համար, ադրբեջանական բանակի համար լավը հավարվում համարվում են ավելի լավը, քան թե գերմանական Շերման տանկերը կամ Աբրամսները ամերիկյան։ Ակչամ հրթիռները արտադրել վերջերս 2 ամիս առաջ, բալիստիկ էսի նոր այս բայրակտարից հետո է եղել։ Ինչի՞ է Թուրքիան արտադրում բալիստիկ հրթիռ։ Էդի չհեռավորությամբ ուզում, ո՞մ ուզում խփի, որ բալիստիկ հրթիռ արտադրում։ Բալիստիկ հրթիռները մի բանի համար են, միջուկային զենք գրելու համար։ Ես հասկացեք սա։ Մեզ այսօր մեր վիճակը սարսափել է վաղն ավելի վատանելու։ Մենք պիտի փոխենք այս իշխանությունը, տեսնենք ինչ են կարողանում անել։ Այսօր ինքը զենք ուներ։ Ես չեմ թաքցրել։ Տանի իր թափոնները շախտային սահմանին, դե ասել իրանցի գիծը։ Չեմ թաքցրել, ասել եմ։ Եվ ինձ 100 անգամ միջազգային բանում փնովել են, թե ինչեր են խոսում։ Այո, ես խոսում եմ։ Բա ի՞նչ եք ուզում։ Եկեք պաշտպանեք մեզ։ Ո՞վ է մեզ մի հատ փամփուշ տալու։ Այստեղ նստած են ոմանք, ասում են Ես պրոամերիկյան եմ, մեկն ասում է պրոռուսական եմ, լսեք, այս ամեջ մի խառնվեք։ Նախ ամերիկացիք մեզի արևմուտքը մեզ մի փամփուշ չի տալու, արա այս թուրքական պրոյեկտը գլոբալ արևմտյան պրոյեկտ է ուղղված Ռուսաստանի դեմ։ Գուցե մենք այսօր չկանք, գուցե Բախչևի բանում քարտեզում հլը Հայաստանը պահպանվում է եւ այլն, բայց դա ոչինչ չի նշանակում։ Միայն թե սա ուղղվի հրաշալի միությունը ստացվում ուղղվի Ռուսաստանի եւ Չինաստանի դեմ։ Այս գլոբալ մենք տեսնում ենք այդ աշխարհը։ Եվ գլոբալ մենք տեսնում ենք, որ մեր մոտ մենակ Նիկոլա չի։ Այս իդեան կրող եղել է նախագահ Արմեն Սարգսյանը, որ եկել է Հայաստան առաջի հերթին։ Չկ պայքարելով նրա դեմ չես կարա Նիկոլան ես։ Մեկը միշտ հիշեք։ Մեկը միշտ հիշեք նրա ներդրումները Ղազախստանում ու Ուզբեկստանում եւ այլն, որովհետեւ այնտեղ դա չեն ներդրեցիր, հետո չես ուզում գնում ես։ Հələ փորձի ինձ գնալ։ Կյանքից քեզ կզրկեն։ Պատանդա վերծված նրա ներդրումները այդ երկնորում։ Պատանդա այդ մարդը։ Հիմա այս տղան պիտի գնա, նայտերս նայել պիտի գնա։ Մենք պիտի հավաքվենք, մտածենք, 10-15 տարվա մենք ինչպես ենք փրկում մեր երկիրը։ Մի ոմանք ուրախանում են Թուրքիան, տեսեք, լիրան անկավ եւ այլն։ Լիրան անկավ ինչ է գնա, ոչ մտ ունի շատ լավ փոքր բիզնես, հագից դուրս է գալու, լիրան արժե զրկում են, որպեսզի այս ծախսերը ռազմական որանում են, ինչեսնեն իրան ժողովրդի ուսերին վաղը մեր ուսերին էլի չստանալու։ Մի կարծեք, թե վերջապես գնանք հասնենք ռուսների հետ պայմանավորվածության, ի՞նչ կան հնարավոր կպաշտպանեն, կգցեն, կբռնեն եւ այլն եւ այլն, բայց այնտեղ էլ վիճակը տենց չի կան, այդ անգամ փրկենք Հայաստանը, որովհետեւ Հայաստանը փրկել է արժի շատ թանկ, մանավանդ որ այդ թանկության համար հայերը չեն ուզում վճարել։ Զինվորը կռվում է, հենց մենք կռվում ասում ենք հետարի։ Զինվորը գրեվը վերսումնանից ասում ենք գերուն տար հետ դուր գնում են, իրան խփում են եւ այլն եւ այլն։ Մենք տեսել ենք այդ պատերազմը։ Լսեք, մեկը չգնաց բարձակում ղեկավարությունից, խրամա չմտավ։ 93 թվականի դեկտե, բերի 22-ին, երբ որ նրանք մռավն անցան, Յանշաղում մեկան նրան, հիշում ես Յանշաղը, պարոն Օհանյան, հիշում ես, գնացի կառավարությունը վերկոր գիշերեցին խրամատուն։ Որ մենակ է ձևը հնարավոր պահել, այլ զինվոր չկար, այլ չէր պահվում, բայց հետո պարզվեց, որ այն կոմից էլ մարդ չկա։ Գոմցյան Արարատի, Քոչյան Հենրիկի եւ այլ եւ այլ, այն կոմից էլ մարդ չկար, փախան։ Մենք ահա այսպիսի ծայրահեղ վիճակում ենք, ծայրահեղ։
Մի մտածեք, որ նույնիսկ եթե վաղը լավ ստացվի, լավ համաձայնագիր, այդ համաձայնագիրը թուղթը ստելուց հետո սահմանը չի գալու։ Դա տասնամյակներ չի լինելու այդ աշխատանքը։ Մի հատ ստիս մտից ավելի շուտ մի թուղթ կգրեն ու կպրծնեն, որ այս փուլում անցնեն, հետո որ ասեն մի տարի հետո մի հատ էլ հանդիպենք, մի տարի հետո մի հատ էլ ու անընդհատ մենք տալու ենք։ Այդ պիտի կասեցվի, այդ պետք է կասեցվի, դա համար պետք է կազմակերպված կառավարություն, կազմակերպված բանակ, անընդհատ պետք է գովել զինվորին, անընդհատ պետք է գովել ժողովրդին, չի ասել նրան, թե «Էսում գնացիր, ընտրի եւալ եւալ»։ Այս ժողովրդով էս բոլորովս պիտի պահենք։ Այդ բանակը, եթե շատ լավ ակրվեք 23-ին, ես թվեր եմ ստանում, որ լուրջ սպանել են թուրքերին, նախ չենք թողեք, որ կրվի, երկրորդը խառնել ենք ամեն ինչ, որ ավանտյուրիստներ տվել են հրամաններ, գնացեք առաջ, մեկ գնացեք հետ, մենք դեղ կա հրաման ենք տվել, որ մի զինվորին ասել են գնա իրանց 10 զինվորին շրջապատի, ոնց կարա մի հոգին 10 հոգու շրջապատի, այսպեսի հիմար բաներ ենք արել։ Ես խնդրում եմ ձեզ, այս բանը ճիշտ է, համաձայնեմ, մի հատ ստորագրահավաք սկսեք, դա լավ ալիք կլինի, ժողովուրդը ուզում է ստորագրի, դա անգամ նրանք, ովքեր իրանց ձայն են տվել, իրանց ձայն են տվել այս իշխող կուսակցությանը, ուզում են գան, ստորագրեն, եւ այդտեղ ես առաջարկում եմ մի բան, որտեղ մենք չենք կարող ոչինչ կորցնել, մենք չենք կարող, եւ ճանապարհը իշխանության վերցնելը, ուզում եմ ասել, հեշտ չի լինել, վաղը ինքը չի փախնելու, այդպիսի բան չի լինելու, պայքարելու են մինչև վերջ, ինչպես անկյուն քշված գազանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Բաքրացյան, եւ վերջում ես փորձեմ կարճ ելույթով ամփոփեմ։ Սիրելի գործընկերներ, նախ շնորհակալ եմ մասնակցության համար, կարծում եմ բավականին բովանդակային եւ կարեւոր ելույթներ հնչեցին այսօր խորհրդարանում, այս ամբիոնից։ Իհարկե լավ կլիներ, որ քաղաքական մեծամասնությունը ներկա լիներ, լսեր այս ելույթները, եւ եթե կարող էր հակադարձել դահլիճում հնչեցած ելույթներին, նաեւ հակադարձել իրենց կեցվածքը, նաեւ պատասխանա դահլիճում հնչած այն կարծիքներին եւ տեսակետներին, որ փորձենք իշխանություններին օգնենք, երբեմն ճիշտ խորհուրդներ տանք, դնենք ճիշտ ընթացքի եւ հունի մեջ։ Մենք նման փորձեր արել ենք այս ժամանակահատվածում բազմաթիվ առաջարկություններով եւ նախաձեռնություններով այս ամբիոնից հանդես եկել ենք, բայց ակնհայտ է, թե մենք ում հետ գործ ունենք։ Հավատալ այսօրվա իշխանությունների խոսքերին, դա ինքնախաբեություն է։ Հույս ունենալ, որ այս իշխանություններով հնարավոր է երկիրը դուրս բերել ստեղծված իրավիճակից, սա ևս անհեռատես, անհեռանկար սին հույսերը։ Ինչ պետք է անենք։ Պետք է իրոք միավորվենք, գծենք այն կարմիր թելերը, որի մասին այս ամբյունից բազմաթիվ անգամ խոսվեց, ձևավորել իրական դիմադրություն, ձևավորել համազգային եւ համաժողովրդական պահանջ, օր առաջ հասնել այս իշխանությունների հեռացման։ Սա է այն ճանապարհը, որով կարող ենք երկիրը դուրս բերել այս վիճակից։ Շատ խոսվեց միասնության մասին, համախմբման մասին, մենք բազմաթիվ անգամ հայտարարել ենք, այսօր մեկ անգամ ևս առիթից օգտվելով կրկին հայտարարում եմ, եւ անցնող մեկ տարվա ընթացքում նաեւ առաջնորդվել ենք այս գաղափարախոսությամբ եւ այս տեսակետով։ Սա մեկ ուժի, մեկ մարդու, մեկ կազմակերպության խնդիր չէ, սա հայ ժողովրդի խնդիրն է։ Այս սրահում կան բազմաթիվ մարդիկ, 20-ից ավելի կուսակցությունների ներկայացուցիչներ, տարբեր ոլորտների մարդիկ, մեզ բոլորիս միավորել է մեկ գաղափար՝ հայրենիքի փրկության գաղափարը։ Եվ ամենևին պատահական չէր, որ մեկ տարի առաջ այս օրերին մենք ստեղծեցինք շարժում, հայրենիքի փրկության շարժում։ Մենք գրանցեցինք հաջողություններ, բայց մեր ամբողջական նպատակին չհասանք։ Այս օրերին ամենակարևոր խնդիրներից մեկն է, որի մասին նաև պարոն Բաքրացյանը հնչեցրեց, ձևավորել պահանջ, ցույց տալ, որ այս իշխանությունները չունեն մանդատ երկիրը տանել նոր զիջումների, երկիրը տանել նոր կապիտուլացիայի,
Բազմաթիվ անգամ իրենք հնչեցրել են։ Ժողովրդի կողմից ունենք վստահություն, անելու ենք ինչ որ ուզում ենք։ Մեր այսօրվա խնդիրն է, որ մեր պահանջը նորից եմ կրկնում դարձնել համաժողովրդական պահանջ, ցույց տալ, որ իրենք չունեն այդ մանդատ։ Մեր երկրի առջև ծառացած խնդիրները կարող ենք լուծել միայն ու միայն այս իշխանություններին հեռացնելու համար։ Մենք հայտարարել ենք կարմիր գծերը։ Դա Արցախի հայաթափումն է, Հայաստանի թուրքացումն է, կանխելն է նոր կապիտուլացիան, որը սպասում է մեր երկրին։ Քանի այս իշխանությունները կան, այդ վտանգը կախված է մեր երկրի գլխին։ Տարբեր առաջարկներ հնչեցվեցին ստեղ։ Սկսած շենքերը շրջափակելուց, նոստոպ նիստը շարունակելուց։ Բոլոր առաջարկները ընդունելի են, բայց այս պահին չենք կարողացել հաջողության հասնել միայն այն պատճառով, որ մեր պահանջը համազգային պահանջ չի դառնալ։ Հենց այդ պատճառով ենք մենք հայտարարել դիմադրության շարժման ձևավորումը, հստակ այս ուղղությամբ քայլեր և գործողություններ ենք անելու, հասունացնելու ենք և դարձնելու ենք այդ պայքարը իրոք համազգային և հասնենք մեր նպատակի իրականացմանը, որը մեր երկրի փրկությունն է, և սա ճոռոմ խոսքեր չեն։ Մենք առաջնորդում ենք մեկ գաղափարության, մեկ սկզբունքով. Ով մեր ծրագրերին դեմ չէ, ով մեզ դեմ չէ, մենք իր կողքն ենք, իր հետն ենք, հանուն Հայաստանի և հանուն Արցախի։ Սրանով նաև ասված են բոլոր հարցերը, ով ում կողքին է, ինչի փողոցում չէ։ Մեկ անգամ ևս մեր խմբակցության անունից կոչ ենք անում միավորվելու և ինչպես ասել ենք, մենք սկսել ենք քաղաքական կոնսուլտացիաների շարքը տարբեր քաղաքական ուժերի, անհատների, մտավորականների և գործիչների հետ և միասին կազմելու ենք երկիրը փրկելու, սրանց հեռացնելու ծրագիրը և հասնենք մեր նպատակին։ Կեց է Արցախը, կեց է Հայաստանի Հանրապետությունը, կեց է հայ ժողովուրդը և մենք այս իրավիճակից միասին դուրս ենք գալու։ Շնորհակալ եմ։